Բարի երեկո բոլորին, բոլորին շնորհակալություն եմ հայտնում մեր հրավեր ընդունելու համար և պանելային այս քննարկմանը մասնակցելու համար։ Պանելային քննարկումը, որ այսօր կազմակերպել ենք, նվիրված է էլեկտրոնային առևտրին և դրա զարգացման հեռանկարներին Հայաստանում։ Գաղտնիք չի, որ և ֆինանսական կազմակերպությունների համար և մնացած ներգրավված ընկերությունների համար էլեկտրոնային առևտուրը և դրա զարգացումը այսօր կարևոր առաջնահերթություն է և աշխարհում և Հայաստանում բավականին բարձր աճի տեմպերով էլեկտրոնային առևտուրը զարգանում է և այսօրվա քննարկման նպատակը հիմնական մասնակիցներին մեկ հարթակի շուրջ հավաքելն էր, որպեսզի քննարկում կատարվի բոլոր տեսանկյուններից և ֆինանսական կազմակերպության տեսանկյունից և ծրագրավորող կազմակերպությունների և նաև էլեկտրոնային առևտրի միջոցով բիզնես իրականացնող ընկերությունների կողմից։ Այդ նպատակով հրավիրել ենք հյուրեր տարբեր ընկերությունների, տարբեր արդեն ասեցի շուկայի մասնակիցների, նախ ներկայացնեմ մեր հյուրերին՝ Helix Consulting ՍՊԸ տնօրեն Արամ Մխիթարյան, Menu Group ընկերության հիմնադիր տնօրեն Վահան Քերոբյան, Yukom ՍՊԸ կոմերցիոն տնօրեն Արամ Բարսեղյան, Ամերիա Բանկի տնօրենության անդամ տեխնոլոգիաների և գործառնությունների գծով տնօրեն Բուրաստան Մովսիսյան, Armentel ՓԲ կոմերցիոն տնօրեն Հայկ Կարապետյան և GG ՓԲ տնօրեն Արտաշես Թովմասյան։ Մեր այսօրվա քննարկումը 3 հիմնական փուլերից է կազմված լինելու։ Առաջին փուլում կխնդրենք Ամերիա Բանկի վճարային քարտերի բաժնի ղեկավար Տիգրան Հովանեսյանը համառոտ ներկայացնի նյութը, որը նախորդ պատրաստել ենք և որի շուրջ քննարկումն է ընթանալու։ Երկրորդ մասում մեր խոսնակներին խոսքը կփոխանցենք, որպեսզի որոշակի հարցերի և պարզաբանումների պատասխանեն, որից հետո հարց ու պատասխանի ֆորմատով կփորձենք ձեր հարցերին պատասխանել։ Խնդրեմ Տիգրան։ Բարի երեկո, ցանկանում եմ ողջունել մեր հյուրերին, գործընկերներին։ Ես կներկայացնեմ կարճ պրեզենտացիա, որը հիմնականում ցուցադրի այն զարգացման միտումները աշխարհում, ինտերնետ և առևտրի առցանց վճարումների։ Հետո արդեն ոնց որ խոսքը նորից կփոխանցեմ մեր գործընկեր կազմակերպություններին։ Հիմնականում մեր նյութը բաղկացած է 4 մասերից, առաջինում փորձել ենք ներկայացնել թվային տեխնոլոգիաները ընդհանրապես աշխարհում, ինչ տրենդ է, ինչ քանակի բնակչություն է օգտվում ինտերնետից և այլն։ Ու եթե տեսնեք ընդհանուր բնակչության թիվը, արդեն մոտ, սենց ասենք, 7.5 միլիարդի է հասնում, համացանցի օգտագործողների թիվը և տարածումը բնակչության մեջ արդեն իսկ հասնում է 50%-ի, որը մոտենում է 4 միլիարդ թվին, սոցիալական մեդիաներում ակտիվ օգտագործողները, իրանց թիվը հասնում է 2.7 միլիարդ, անցնում է 2.7 միլիարդը, բջային հեռախոսի օգտատերերը քանակը արդեն 5 միլիարդի մոտ է և բջային հեռախոսով մի թիվել ենք սենց առանձնացրել, բջային հեռախոսով մեդիաներից ակտիվ, մեդիա ոնց որ սորսից, սենց ասենք, ակտիվ օգտվողների քանակը 2.5 միլիարդ։ Ներքևում նաև ներկայացված է սենց ասենք տարածումը ըստ ոլորտների, ըստ թվերի։ Հաջորդ սլայդով մենք ներկայացնում ենք էլեկտրոնային առևտուրը աշխարհում։ Նշեմ, որ ամենաարագ զարգացող ոլորտներից է աշխարհում և թվերը նույնիսկ հիմա դրա մասին են խոսում, ցույց կտանք, նույնիսկ բոլոր կանխատեսումներն են դա ցույց տալիս, որ ինտերնետ առևտուրը և առցանց վճարումները դա այսօր ամենաարագ զարգացող ոլորտն է։ Նայեք, մի թիվ, որը
այսօր արդեն, հա, 15 տարեկանից բարձր բնակչության թիվը, եթե կազմում է 5.5 միլիարդ բնակչության, այն մարդկանց թիվը, ովքեր գնումներ են կատարում ինտերնետ միջավայրում, միլիարդ 400 միլիոնը գերազանցում է, 26%-ը այդ բնակչության։ Մեկ գնորդի կողմից միջին, հա, տարեկան ծախսվող գումարը ինտերնետ միջավայրում, մեկ գնորդի վրա, թիվը բավականին մեծ է, դա 1500 ԱՄՆ դոլար գերազանցող թիվ է։ Եվ պետք է նշենք ևս մեկ թիվ, վիճակագրական, որ 7% ամբողջ մարածախ առևտրի աշխարհում այսօր արդեն կազմում է ինտերնետ եւ առցանց վճարումները, ինտերնետ միջավայրում կատարված գործարքները։ Նաեւ մի հետաքրքիր թիվ, որ համաշխարհային ՀՆԱ-ում 3.1%-ը ձևավորում է ՀՆԱ-ի առևտրի, էլեկտրոնային առևտրի մասնաբաժնից։ Եվ մի թիվ էլ, ինչքանով դա ինձ թվում է հետաքրքիր կլինի, որ 62%-ը այդ ամբողջ վճարումների դա ապրանքների գնման համար է, իսկ ծառայությունների մատուցման դիմաց 38%-ը։ Առայժմ, բայց պատկերը հետագայում նույնիսկ կարող է փոխվել։ Հիմա ինչ վերաբերում է էլեկտրոնային առևտրին նորից աշխարհում, թվային ավելի արտահայտությամբ, 14 թվականից մինչև 16 թվական ենք վերցրել միջակայքը, նայեք, աճը, կներեք, աճը 23% կազմել է 13-ի նկատմամբ, 19%, ու 20%, հա, 15-ին, և 17.5%, ամեն դեպքում բավականին մեծ աճ կա, և ի մարկետեր կազմակերպության կանխատեսումներով 2020-ին այդ գումարը կհասնի արդեն իսկ 4 տրիլիոն դոլարի համաշխարհային շուկայում։ Նաև ներկայացրել ենք աշխարհագրությունը, ամենաակտիվ ռեգիոնները ինտերնետ միջավայրում առևտրի, առաջին տեղում դա Ասիան խաղաղօվկիանոսյան տարածաշրջանն է, որը մի տրիլիոն կներեք դոլարը անցնում է, և աճի տեմպերը, եթե նայեք, 28%։ Ըստ տարածաշրջանների նաև տրված է բոլորի մասով, հա, իրենց վիճակագրությունը։ Հիմա կուզենայինք նաև ներկայացնել Հայաստանում իրավիճակը էլեկտրոնային առևտրի, ինչպես է աճել, ինչ ծավալներ է ունեցել։ Նույնպես վերցրել ենք 2014-ից 16 թվականը, և եթե տեսնեք, հիմնական աճը ունեցել ենք 15 թվականին և 16 թվականին, և այն շարունակական է։ 89% աճ ենք ունեցել 14 թվականի նկատմամբ, և մոտ 80% 16-ին։ Ինչպես նաև գործարքների սա ծավալային աճներ, ինչպես նաև ունենք քանակային աճ, ստեղ մի հետաքրքիր ոնց որ թիվ, որ եթե մենք տեսնենք ծավալային աճը և քանակային աճը, ստեղից մի եզրակացում կարող ենք անել, որ միջին գործարքի, միջին չեկը, այո, միջին բիլը, սենց ասած, աճում է բավականին, այդ վերջին 2 տարիների ընթացքում աճ ենք ունեցել, 14 թվականի համեմատ, հա։ Так, նաև ամերի ընկերությունների խումբը իրականացրել է հետազոտություն հարցման միջոցով, որի արդյունքները ստեղ ներկայացված են, թե ինչ ասենք ակնկալիքներ և ինչ փաստացի իրավիճակ է տիրում Հայաստանում։ Առաջին ցուցանիշը, որ իրականացվել է հարցում հաճախորդների մեջ, թե քանի տոկոսն է ընդհանրապես օնլայն գնում կատարում վերջին 1 տարվա ընթացքում, պարզվել է, որ մարզերում այդ ցուցանիշը կազմում է 18%։ Երևանում այն բնականաբար
կազմում է ավելի բարձր տոկոս, 21%. Սակայն պետք է նշեմ, որ 9 խոշոր մարզերի, հա, մարզերի քաղաքներում է հարցումը կատարվել, եւ այդքան էլ մեծ չի այդ շեղումը, ասենք ասենք։ Նաեւ կատարվել է վերլուծություն ըստ ծերատարիքային կազմի հաճախորդների, եւ ամենաակտիվ տարիքային խումբը ըստ հարցումների կազմել է 25-ից 34 տարեկան հասակում գտնվող ոնց որ քաղաքացիները, որոնցից նաև ըստ սերի ենք փորձել, հա, հարցումը կատարել, պարզվել է, որ 41% այդ ամենամեծ տարիքային խմբի, 41% տղամարդիկ իրականացնում են էլեկտրոնային առևտուր, ընդամենը 22% կանայք են դա անում։ Ամենացածր խումբը բնական է 55 պլյուս տարիքային խումբն է, ընդամենը 3% են գործարք իրականացնում կանայք տղամարդիկ։ Ընդհանուր առումով արական սերը ոնց որ հաղթում է մոտ 10% բանով, հա, 10%։ Հա, հետո արդեն լա գործարքների ինտերնետում, ինտերնետ միջավայրում գործարքների կատարման ծավալով։ Սա հարցում էր, սա հարցման մասնակցել էին 1200-ից ավել մասնակից, ինչպես նաև հարցման արդյունքում պարզել ենք, փորձել ենք պարզել, թե ինչ ուղություններով է այդ առևտուրը կատարվում, հիմնականում մարդիկ որտեղ են ծախսում այդ գումարները ինտերնետ միջավայրում։ Առաջին տեղում ապրանքներ արտերկրից, պետական տուրքեր եւ տուգանքներ, ապրանքներ Հայաստանի ներսում, այլ ծառայություններ արտերկրից, կոմունալ ծառայություններ, վճարներ եւ այլ ծառայություններ Հայաստանից։ Սակայն, նայեք, այլ ծառայություններ Հայաստանից ինքը դեռ փոքր տոկոս է կազմում, բայց սա մեր կարծիքով ամենամեծ պոտենցիալ ունեցող հոտվածներից է, որովհետև նոր է սկսում այս ինտերնետ առևտուրը Հայաստանում զարգանալ, եւ գնալով ծառայություն մատուցող ընկերություններն են շատ հետաքրքրված ինտերնետ առևտրում, ինտերնետ առևտրի միջոցով ծառայություն մատուցելու։ Մի քանի թիվ, մի երկու սլայդ փորձել ենք ներկայացնել նաև Ամերիաբանկի ցուցանիշները, ինչքանով են աճել e-commerce-ում։ Ստեղ մենք ներկայացրել ենք 15, 16 եւ 17 թվականների առաջին եռամսյակի ցուցանիշները, ինչքանով են աճել։ Նու, նայեք, 16 թվականին ծավալային առումով 3.5 մոտ, հա, անգամ աճել են ծավալները ինտերնետ առևտրի, 21%-ով 17 թվականին, ինչպես նաև առցանց գործարքների թիվը, որը նույնպես աճում է։ Այսօր Ամերիաբանկը ունի մոտ 200-ից ավել, 201, եթե ավելի հստակ, 201 ինտերնետ, ասենք ասենք, ինտերնետ միջավայրում գործող գործընկեր, ընկերություններ, սպասարկման կետեր։ Ներկայացրել ենք նաև որոշ վիճակագրություն, հա, կոչենք, գործընկեր ընկերություններից։ Menu.am, որը առաջիններից մեկն էր, որ միացավ նաև e-commerce-ի նոր ծառայության տրամադրմանը, որը քարտի կցելու ֆունկցիան էր, ասենք ասենք, քարտը կցելուն հավելվածին կամ կայքին, որպիսի յուրաքանչյուր անգամ գործարք կատարելիս հաճախորդը չմտկագրի քարտի տվյալներ եւ ավտոմատ կերպով քարտից հնարավոր լինի սպասարկման կետին գանձել ծառայության կամ ապրանքի դիմաց վճարումներ ընդունել, ասենք ասենք։ Համաձայն վիճակագրության ընդհանուր վճարումների 15%-ը Menu.am-ում կազմում են անկանխիկ վճարումները, եւ որից 7%-ը արդեն իսկ կատարում են կցված քարտերով։
ընդհանուր առևտրի, այո, ընդհանուր անկանխիկ առևտրի, հա? Ընդհանուր 7%-ը կազմում է, այո, կներեք, 7%-ը կազմում է կծված քարտերով առևտուրը։ GG ընկերությունը, որը ծառայությունը ներդրել է 2016 թվականին, եւ ստեղ կա եւս մեկ փոքր սպეციფიკա, որ GG-ում հնարավոր է իրականացնել գործարք միայն կծված քարտերով, ստեղ, նայեք, ծառայության հենց մեկնարկից անցել է մի քանի ամիս, բայց վերջին մեկ ամսում 30%-ով աճել է օգտագործողների թիվը եւ 50%-ով աճել է օրական գործակների թիվը, քանակությունը։ Շատ նոր մեզ միացված, հա, ընկերություն Drops-ը, որը մոտ, ну, մեկ ամիս դեռ չկա, ապրիլից 2017-ի միացավ, դա օրական, ամսական կամ տարբեր պարբերություններով վճարումներ իրականացնելու, գործիք է, այսպես ասենք, եւ արդեն օգտվողների քանակը մոտ 450 է եւ 520 ներբեռնում է ունեցել հավելվածը։ Ну, ընդհանուր այսքանը, սա զուտ վիճակագրական տվյալներ էին, շնորհակալություն։ Ես խոսքը կփոխանցեմ Ամերիա Բանկ ՓԲ-ի մանրածախ գործառնությունների գծով տնօրեն Արման Բարսեղյանին։ Շնորհակալություն։ Շատ լավ, Տիգրանին շնորհակալություն հայտնենք եւ ուրեմն, ինչպես Տիգրան նշեց, չնայած որ դեռևս փաստորեն համախառն ներքին արդյունքի գլոբալ մոտ 3%-ն էլեկտրոնային վճարամիջոցներով իրականացվում, սակայն բնականաբար հսկայական պոտենցիալ կա եւ նաեւ մեր փորձն է դա ցույց տալիս, հետեւաբար փորձենք տարբեր ոլորտների մեր գործընկերների հետ քննարկման միջոցով փորձենք վերհանենք այդ հնարավոր զարգացումները։ Նախ հարցս ուղղեմ Յուքոմ ընկերության ներկայացուցչին։ Յուքոմը խոշոր հեռահաղորդակցության ընկերություններից մեկն է, բնականաբար ձեր ընկերությունում հավաքագրումները, վճարումները նույնպես բավականին լուրջ մարտահրավեր են դրանց արդյունավետ կազմակերպումը եւ իրականացումը, հետեւաբար կխնդրեի մանրամասնեիք, ինչ պլաններ ունեք վճարային համակարգերի ներդրման, էլեկտրոնային գործիքների օգտագործման առումով, ընդհանրապես հեռանկարները ձեր ոլորտում ինչպես եք դուք տեսնում դրանք։ Շնորհակալություն։ Նախ Յուքոմը Ամերիա Բանկի հետ առաջինը հենց բանկերից ընդհանրապես ներդրեց քարտով վճարումը դեռևս 2010 թվականին, ու երևի թե դարձավ ամենապոպուլյար վճարային միջոցներից մեկը, երբ որ մեր կայքի միջոցով հնարավորություն ընձեռվեց վճարում կատարելու Ամերիա Բանկի միջոցով։ Կարծում եմ, որ շատ հետաքրքիր պրեզենտացիա էր, նախ շնորհակալություն, համ բավականին մեծ թվեր էին, համ մյուս կողմից, երբ որ նայում ես, բավականին ոչ այդքան ագրեսիվ, այն իմաստով, որ օրինակ, ասենք, 3-2 կամ 4 տրիլիոն դոլար, հա, երբ որ ակնկալիք կա 2020 թվականին հասնելու, մի կողմից բավականին մեծ գումար է հնչում, մյուս կողմից, եթե չեմ սխալվում, համաշխարային փողի չափը ընդհանուր գնահատվում է 200 տրիլիոն, այսինքն բավականին դեռևս մեծ տարածք ճանապարհ կա անցնելու։ Յուքոմը իր հերթին նաև իհարկե խրախուսում է էլեկտրոնային վճարումները, էլեկտրոնային առևտուրը մի քանի պատճառով, առաջինը դա բնականաբար օպերացիոն ծախսերի կրճատումն է ենթադրում մեզ համար, այսինքն ինչքան քիչ մարդիկ այցելում են մեր մասնաճյուղեր, այդքան ավելի քիչ մենք ստիպված ծախսեր ենք կատարում, եւ այդ տենդենսը շատ հստակ է, եթե համատական ենք անում, մոտավորապես 20%-ով մեզ մոտ աճ կա նախորդ տարվա համեմատ, այսինքն կանխիկ վճարումներ եւ էլեկտրոնային վճարումներ։ Կարծում եմ նաեւ, որ ելի շատ հետաքրքիր ցուցանիշ տեսանք, որ աշխարհում բջջային հեռախոս օգտագործողների 50%-ը օգտագվում էր սոցիալական կայքերից, ինչը ենթադրում է, որ մարդը ունի սմարթֆոն, եւ նաեւ հենց Յուքոմի քաղաքականությունն է, Հայաստանում սմարթֆոնների penetration-ը մեծացնելու, ու մեր ցանցում նույնպես անցած տարվա հետ համատած մոտ 25% ավելացել են սմարթֆոնների օգտագործումը, ու բնականաբար նաեւ ինտերնետի տարածումն է
որը եւ հանդիսանում է մեր անմիջական գործառույթներից մեկը։ Ինչի են շատ մարդիկ կարծում դերևս խուսափում էլեկտրոնային առևտրից, երևի թե ինչ որ սեգմենտ կա, որ նաեւ այդ տարիքային խմբերից մենք պարզ տեսանք, որ միգուցե դեռ վախենում է ինչ որ վճարում անի բջային հեռախոսով կամ չգիտեմ ինչ որ կայքի միջոցով, բայց մենք մեր հերթին նույնպես ոնց որ շատ խրախուսում ենք դա եւ ունենք նաեւ մեր սեփական application-ը, որը կոչվում է UPay, որի միջոցով հնարավորություն կա կատարելու բացի մեր Ucom-ի վճարումները, նաեւ ընդհանուր տարբեր այլ վճարումներ, չգիտեմ, կոմունալ վճարումներ եւ այլն, հիմա ոնց որ գովազդով չզբաղվենք, բայց կարծում եմ, որ այդ ցուցանիշը գնալով էլ ավելի կաճի, խանգարող հանգամանք չասեմ, բայց որպես այ մենք նաև տեսանք, որ ծառայությունների վճարումն է աճում ու կարծում եմ դա նաև ունի իր բացատրելիությունը Հայաստանում էլեկտրոնային առևտրով զբաղվող օրինակ խանութները, հա, եթե նայենք, ասենք Crossroad, AMBuy, AM, իրենց մոտ ես գիտեմ, որ ավելի շատ փոքր ինչ որ ծավալի ապրանքների գնումն է, որովհետև երբ թե մարդու համար նաև այսօրվա մեր սոցիալական իրավիճակից ելնելով օրինակ խանութ գնալը հանդիսանում է ինչ որ մի հատ արարողություն, որ ընտանիքով գնում են, ասենք, մոլ առևտուր անելու։ Մյուս կողմից նաև կա Menu AM-ի լավ փորձը, երբ որ ասենք ռեստորանից, հա, կամ ինչ-որ սրճանից պատվիրելը դարձել է արդեն սովորական բան շատ-շատերիս համար ու այ ինչքան ավելանան, հա, ասենք Menu AM-ի, Buy AM-ի, Crossroad-ի նման ընկերությունները, կարծում եմ, որ դա ևս կխթանի էլեկտրոնային առևտրի կուլտուրայի ներդրման։ Հաղորդակցություն։ Հաջորդ հարցը ուղենք մեր մյուս խոշոր հեռահաղորդակցության ոլորտի ներկայացուցչին Արմեն Թելից Հայկին։ Հայկը խնդրեի պատասխանել հետևյալ հարցին։ Վերջի տարիներին, հատկապես մոտ մի 5 տարի առաջ, բավականին նոր ձևավորված միտում էր, որ հեռահաղորդակցության ընկերությունները սկսեցին նաև փոխանցումների եւ որոշակի ֆինանսականների մատուցման ոլորտ մտնել, եւ այդ առումով նաեւ էլեկտրոնային վճարումների ալտերնատիվ մեթոդներ որոշ ընկերություններ սկսեցին կիրառել։ Խնդրեի նշեիք, թե Արմենթելում այդ ուղղությամբ ինչ քայլեր եք ձեռնարկել, եթե այդպիսի քայլեր կան, եւ նաեւ տեղակենք, որ Մեգաֆոնում եք նախկինում աշխատել, խնդրեի նաեւ Մեգաֆոնի փորձի մասին էլ մի քանի բառ նշեիք։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչ Հայաստանում այդ սերվիսների, որ մասին դուք ասեցիք, ցավոք սրտի իրականացել են մենակ մի բանի համար, որպեսզի հեռավոր գյուղերից վճարողներ հավաքագրել։ Այդ բալանս տրանսֆեր լիցքը վիվասելում Ucom-ն նման ծառայություն ունի, որը ցույց է տալիս հեռախոսի հաշվի համարից ուրիշ բաժանորդի հաշվի համարին փոխանցում կատարել, բայց դա դրամական փոխանցումներից շատ հեռու գործարքա, ցավոք սրտի, որովհետև Հայաստանում այդ գործընթացը ոնց որ փակած է ռեգուլատորով, ռեգուլատորը կենտրոնական բանկը թույլ չի տալի այդ mobile payment-ները, mobile commerce-ը զարգացնել։ Ճիշտ ասած, ուզում եմ մի քայլ հետ գամ պրեզենտացիայի հետ, ես հարց ունեի, որ ցույց եք տալի բոլոր այդ թվերը, ինձ թվում է Հայաստանում e-commerce-ը ավելի զարգացած է, որովհետեւ հիմա e-commerce-ի մեջ դուք չեք ընդգրկել մի մեծ մաս, 80%-ը մոտավորապես e-commerce-ի Հայաստանի, դա cash-ով վճարված վճարումներն է։ Եթե մարդ զանգարում է Menu AM կամ GG online-ով էլի պատվիրում է, հետո վճարում է cash-ով, դա նույնպես e-commerce-ը համարվում աշխարհում, ու չգիտեմ, թե Հայաստանում ինչի՞ չպետք է համարվի։ Շուկան շատ ավելի մեծ է, մոտ մի 4 անգամ ավելի մեծ է, քան թվում է։ Նույնիսկ զարգացած շուկաներում Ռուսաստանի պես էլեկտրոնային կոմերցիայից կոմերցիայում նույն լամոդան, եթե մարդը կոշիկա պատվիրում մոտավորապես $500-անոց, նրան բերում են տան, նա փորձում է ինք մոտ 70%-ը վճարումների նույնպես կատարվում է cash-ով, ոչ թե էլեկտրոնային վճարում։ Ու երկար տարիներ դեռ քանի մենք ունենք ինչ որ սերի էկոնոմիկա, ինչ որ ստվերային էկոնոմիկա, մենք դեռ կունենանք ինչ որ մեծ մաս էլեկտրոնային կոմերցիան, որը կլինի cash-ում։
ինչը կզարգացնի Հայաստանում էլեկտրոնային կոմերցիան, դա ոնց որ ասած մի քիչ թույլացնել է այդ ռեգուլատորիկայի ռեժիմը, թույլ տալ վճային օպերատորներին Յուքոմի պես կազմակերպությանը, Վիվասելի մեր պես օգտագործել հաշվի համարին եղածած գումարը որպես միջոց, որպես կանխավճար, որովհետև ճիշտ ասած օրենքը ոչ մի բլոկիրուիչի ինչ-որ օրենքներ չունի, բայց քանի որ բոլոր վճարաշրջանային կազմակերպությունները վախենում են կենտրոնական բանկի ինչ-որ գործողություններից, նրանք ոչ մեկ չեն ընդունում այդ գումարը հետ։ Ռուսաստանում ինչի՞ համար դա ինչի՞ է զարգանում այդ ոլորտը, որովհետև յուրաքանչյուր մարդ կարող է գալ եւ ասել իմ ունեցած փողը, որը որ հաշվի համարիս է, մի մասը հետ տուր։ Հետ տվեք ուր հետ տամ, հարցում օպերատորը, ասում է հետ տուր իմ բանկային հաշվի համարին, այստեղ կարող ենք մենք փոխանցել դեպի արկա կարդ, դա կանցներ էլի բանկային համակարգով ամեն ինչ կվերահսկվեր, բայց միանգամից բանկային համակարգը համալրվեր մոտավորապես 2 միլիոն account ունեցող մարդկանց, որ հիմա խնդրը ո՞րն է, ոչ բոլորը ունեն account եւ մնացորդ հաշվի համարին։ Իսկ եթե թույլ տալ բջային հեռախոսի մնացորդները օգտագործել որպես վճարման միջոց, միանգամից բանկային ոլորտը կմեծանա ու էլեկտրոնային կոմերցիայի հնարավորությունները զարգացման միանգամից կբազմապատկեն մոտ 3-ի, 4-ի, 5-ի, ես համոզված եմ դրա մեջ։ Այս շատ լավ, դե իհարկե, եթե ասենք հաղորդակցության ոլորտի հաշիվները պայմանական բանկային հաշվի վերածվի, կարգավորման առումով էլ շատ խնդիրներ են առաջանում։ Ենթադրում եմ, որ նաև խնդիրներից մեկը դա է, միգուցե ժամանակի ընթացքում իհարկե լուծվի, բայց դա նաև հետո պետք է կարգավորման դաշտում։ Կանայք ուղղակի մի հատ էլ բարձաբանում, պետք չի որ դառնամ, մենք չենք պատրաստվում դառնալ բանկ, չենք պատրաստվում դառնալ վճարաշրջանային կազմակերպություն, սակայն ասենք մենք գիտենք, որ Վիվասելն էլ ունի իր դուստր ձեռնակությունը, Յուքոմը արդեն ունի դուստր ձեռնարկություն, մենք չունենք դուստր ձեռնարկություն վճարաշրջանային, բայց ամենայն դեպս ինչ է պետք անել, ընդհանրապես թույլ տալ վճարաշրջ օպերատորներին վերադարձնել կանխավճարի մի մասը դեպի բանկային համակարգ, մենք չենք պատրաստվում մրցակցել բանկերի հետ, մենք ուզում ենք համագործակցել։ Այսօր այդ կանխիկը, հա, հիմա դա կատարվում է, կանխիկ նույն բանը անում եք, եթե մարդ գա ուղակի հայտ գրի խնդրում եմ իմ կանխավճարը հետ տուր, ես կատարում եմ այդ գործարքը, բայց անում եմ դա ընդհանրապես ինչ որ իր ստորագրությունով, կանխիկով հետ տալով, ես առաջարկում եմ անել նույն բան ուղղակի էլեկտրոնային տարբերակով եւ վերադարձել բանկային համակարգ։ Համոզված եմ այդ դեպքում, ու արդեն փորձը Ռուսաստանի ցույց է տալի, որ համ սայթերը, մենյուի միպես, համ տաքսի օպերատորները դրանից միայն կշահեն, որովհետեւ եւս մեկ միջոց կհայտնի, որը միշտ ինչ-որ բալանս կունենա։ Խնդիրը հենց բալանսի առկայությունն է։ Շատ լավ, շնորհակալություն։ Հելիքս ընկերությունից Արամին խնդրենք հետևյալ հարցին պատասխանի։ Իրականում ծրագրավ այսօր բազմաթիվ կայքեր կան, բայց կայքերի շատ փոքր մասն է, որ վճարային էլեկտրոնային վճարման հնարավորություն ունի, եւ առաջի հայացքից թվում է, որ շատ պրիմիտիվ ինչ որ ֆունկցիոնալի մասին են խոսում, բայց շատ կազմակերպություններ են, որոնք միջին խոշոր չափերի դեռ կայքերում չունեն, որպես այդպեսին ինտեգրված այդ մոդուլները, որպես էլեկտրոնային վճարումներ ընդունեն։ Ու շատերի համար դա թվում է ինչ որ շատ բարդ գործընթաց, որը իրականում այդ համենայն դեպս մեր կարծիքով շատ պարզ գործընթաց պետք է լինի։ Արդեն ծրագրավորող ընկերության տեսակետից ի՞նչ կարգի պահանջարկ կա շուկայում, դուք ձեր փորձը ընկերությունների հետ աշխատելու ի՞նչ խոչընդոտներ կան, որպեսզի էլեկտրոնային վճարման այդ մոդուլները ներդրվեն։ Ծրագրային առումով կարելի է ասել, որ վերջին մի քանի տարիների ընթացքում բավականին լուրջ առաջընթաց կա, շատերն են տեղյակ, որ նախկինում կային բավականին տեխնիկական խնդիրներ եւ շատերը ուղակի չէին միանում համակարգին, որովհետեւ տեխնիկական խնդիրները լուծված չէին։ Իսկ դա մեծ գլխացավանք էր այն պատճառով, որ գործարքները կարող են ինչ որ պատճառով մնալ օդում, լինեն կիսատ, այսինքն դրանց օպերացիոն ծախսերը բավականին մեծ էր, բացի տեխնիկական ծրագրավորման մասից, հա։ Համակարգը ինքը որպես այդպեսի վճարային ուներ խնդիրներ։ Վերջին մի քանի տարվա ընթացքում այդ խնդիրները կարծես թե հիմնականում լուծվել են, ինչը բերել է նրան, որ տեսեք, վերջին 1-2 տարվա ընթացքում ամեն մի երկրորդ պրոյեկտը, որ մենք անում ենք, այնպես թե այնպես կապված է էլեկտրոնային կոմերսի հետ։ Դա կլինի հայկական պրոյեկտը, դրսի պրոյեկտ, ամեն երկրորդը կապված է։
Այս պահին օրինակ մոտ 3 հայկական զուգահեռ պրոյեկտ մենք տանում ենք, որից 2-ը online shop-եր են, աշխատող Հայաստանի շուկայի վրա, երրորդը այլ մետակրքիր պրոյեկտ է, որը մոտորես կներկայացնենք, բայց տեսեք, խնդիրը միայն տեխնիկական չէ եւ միայն կապված չէ վճարային քարտերի հետ։ Երբ որ մենք ասում ենք e-commerce, մենք պետք է հասկանանք նաեւ այլ ծառայություններ, որոնք մեզ անհրաժեշտ են։ Ամենակարևորներից մեկը դա փոստային եւ առաքման ծառայությունն է, որի հետ մենք այս պահին ունենք խնդիրներ։ Հայփոստը այս պահին բավականին շատ քայլեր անում է եւ փորձում է նույն ծրագրային միջոցներ տալ հաշվարկի համար, գնի համար, ժամանակի համար եւ այլն, բայց քանի դեռ փոստային առաքման ծառայությունը զարգացած չէ, շատերը ունեն խնդիրներ, հա՞, տեսեք, որովհետեւ եթե իսկ առաքելային կազմակերպությունը պետք է առաքումը կատարի իր միջոցներով, գումարը նույնպես նա կարող է գանձել իր միջոցներով, ճիշտ է, հնարավորության դեպքում, եթե փոստային մասը մեր մոտ զարգանա, ավելի շատերը կօգտվեն այդ մասից։ Այս պահին համարյա թե բոլոր պրոյեկտներ, որ մենք անում ենք Հայաստանում, ցանկանում են անպայման ունենալ առաքման մասը։ Այս պահին ես չեմ կարող ասել, որ պատվիրատուներ խնդիրներ են տեսնում տեխնիկական։ Տեխնիկական խնդիրները հիմնականում առաջանում են մոբայլ հավելվածների հետ, որովհետև մեր պրոցեսինգային կենտրոնը հայկական, դեռ մոբայլ SDK-ներ չունի, ոչ Android, ոչ iOS համակարգի համար։ Մենք տալիս ենք ժամանակավոր որոշակի լուծումներ, եւ նույնիսկ այս տեխնաստաս մեր գործընկերների համար այդ լուծումները տվել ենք, աշխատում են, բայց դրանք ճիշտ լուծումներ չեն, հա, զարգացման համար լավ կներ, որպեսզի այդ միջոցները լինեն եւ դա բավականին կկարճացներ ինտեգրացման ժամանակը։ Կուզեի նաեւ նշել, որ կան ընկերություններ, որոնց հետ մենք աշխատում ենք դեռ 90-ականներից, որոնց համար մենք on-line խանութներ բացել ենք, չգիտեմ, մոտ 10 տարի առաջ ամբողջովին պատրաստել ենք, բայց իրենք փակ են դառնում, համարելով, որ շուկան դեռ պատրաստ չի, բավականին մեծ ընկերություններ լինելով հանդերձ։ Հիմնականում դա վերաբերվում է ապրանքներին, ոչ թե ծառայություններին, որովհետև կա այդպիսի կարծիք, որ հայերը սիրում են շոշափել առնելուց առաջ։ Չգիտեմ, անունը դնենք ստերեոտիպը թե ոչ, բայց այդ կարծիքը կա եւ դա շարունակվում է մեր պատվիրատուների մոտ մնալ։ Եթե դա պատվիրող քաղաքացու կողմից անհայտ մի իր է, դեռ որին նա լավ ծանոթ չէ, օրինակ iPhone չէ, հա, որը կարիք կա շոշափելու, տեսնելու իր պարամետրները եւ այլն, համարում եմ, որ հայերը դեռ պատրաստ չեն դրան։ Ես ուղղակի թվերին կուզենայի Տիգրանի վերած մի բան ավելացնել, որ տեսեք, վերջի տարվա մասին եմ ասում, 2016-ի արկայի տվյալներն եմ ուզում վերել, որ Հայաստանի պրոցեսինգային կենտրոնի միջոցով կատարված գործարքների եւ դրսի գործարքների միջև արտերկրում հայկական քարտերով կատարած գումարը մոտավորապես 2.5 անգամ ավել է դրսում ծախսվում մեր քաղաքացիների կողմից, մինչդեռ մոտ 1.3-ի կարգի գործակների քանակը ավելի շատ է Հայաստանում, քան ստե դրսում։ Այսինքն դա այլ տարբերությունն էլ է պետք հասկանալ, որ գործակները բավականին շատ արվում են մեր մոտ, բայց գումարային էկվիվալենտով չեքը դեռ բարձր է դրսում։ Տեխնիկական խնդիրները ես նորից եմ ուզում կրկնեմ, որ գնալով լուծվում են, նույն քարտերի կցման համակարգը, որը երկար ժամանակ մեր մոտ գոյություն չուներ, դա բավականին մեծ քայլ է առաջ եւ շատերին հնարավորություն է տալիս։ Տեսեք, վիրտուալ փողը ծախսելը բավականին հեշտ է, մարդիկ, որ սխում են ընդամենը մեկ կոճակ, իրենք չեն պատկերացնում, որ իրենց գումարը ծախսում են, հա։ Եթե դա այդ քայլը հեշտացրել ենք, մարդիկ ավելի ու ավելի շատ են ծախսելու։ Տեխնիկական ռեալ մեծ խնդիրներ այս պահին ես չեմ տեսնում, այսպես։ Վան Menu.am-ը իր գործունեությունը բացի Հայաստանից նաև Վրաստանում եւ Բելոռուսիայում է իրականացնում ու հետարքիր կլներ համադրել փորձը, օրինակ հետարքիրը Վրաստանում եւ Բելոռուսիայում ինչ առանձնահատկություններ կան եւ հատկապես ինչ առավելություններ կան, որ Հայաստանում պակասում են ու գուցե եւ մենք պետքա դրա վրա ուշադրություն դարձնենք։ Շնորհակալություն։ Իսկապես, որ համեմատում ենք երեք երկրները, շատ էական տարբերություններ կա։ Մեր ոլորտում ոնց որ, քանի որ գիտենք, որ մարդկանց մոտավորապես 10%-ը հաստատ պատվիրողը, 10%-ն էլ հաստատ օգտվողը,
ու ինչ որ բոլորներն ինչ որ լավ հաջողականությամբ նույնիսկ Եվրոպայի համեմատած մեր բոլոր երկրներն էլ միջինում ավելի հաճախ պատվիրող հաճախորդներ ունեն, ասենք եթե նայենք Եվրոպայի միջինը տարեկան 4 անգամ են մարդիկ պատվիրում, մեր մոտ Հայաստանում 6-ը, Վրաստանում 5-7, իսկ Բելարուսում արդեն այս 6 ամսա տվյալներից են տալիս, որ 10 անգամից ավել են մարդիկ միջինում պատվիրելու տարեկան, երկու մեծ պրոբլեմ միևնույն է գոյություն ունի, առաջինը դա կրեդիտ քարտերի penetration-ն է, ասենք Բելարուսիայում բոլոր մարդիկ 18 տարեկանից բարձր ունեն կրեդիտ քարտ, ոնց որ դա պարտադիր պայմանն է, ունեն նաև էլեկտրոնային դրամապանակ, այդ էլ է պարտադիր պայման, այսինքն 18 տարեկան քաղաքացին պետք է ունենա երիպ էլեկտրոնային դրամապանակ, ու պետություններ որոշակիորեն միջամտում է այդ պրոցեսին, բոլոր մանրածախ ցանցերը և բոլոր օնլայն ռիթեյլերները պետք է ունենան պարտադիր, պետք է ունենան անկանխիկ վճարումներ ընդունելու հնարավորություն, ասենք այնտեղ շատ ալինում, որ հասարակ կրպակը մի 40 մետրանոց, ասենք քարտը տալիս ես, որ ծխախոտ առնես, ասենք ու ինքը առանց աչքը թարթելու վերցնում, անցկացնում, այսինքն շատ ընդունված պրոցես է, թե Բելարուսիայում, թե Վրաստանում, Վրաստանում էլ այդ ծանր գործը իր վրա ժամանակին վերցրել է Բանկ օֆ Ջորջիան և TBC-ն ու կոպիտ ասած, ասենք համարը բոլոր վրացիները երկու քարտից էլ ունեն, էլի պլյուս կարող է արդեն այդ երրորդ բանկից էլ, ցոր այնպես որ կրեդիտ քարտերի տրամադրման առումով մեր բանկային համակարգը խիստ հետա թե Բելարուսիայից, թե Վրաստանից, երկրորդ շատ կարևոր թերությունը, որ մենք ունենք, դա լավ ինտերնետային կապն է, մոբայլ, էլի համեմատած երկու երկրների հետ Հայաստանը խիստ զիջում է, Երևանի որոշ հատվածներում իհարկե ինտերնետը լավ է, բայց Երևանից դուրս համարյա չկա, 3G, 4G Երևանում էլ էլի տենց հաճախ տեսնում ես, որ կորավ 4G, ասենք 3G, տեղ ինչ-որ 2G ծանր գնացող, հիմա ես ուզում եմ ասեմ, որ բոլորս գիտենք, ստեղ շատ կարևոր թիվ կար, որ կուզենայի որեր էվար, ասենք աշխարհի ինտերնետ տրաֆիկի 70% արդեն մոբայլ, ասենք, անցաճապատ ես Մինսկում մի հատ պրեզենտացիա նայեցի Google-ի գլխավոր մենեջերներից տղա էր, ասեց դե հիմա ասենք 10 տարի առաջ 1.6 միլիարդ օգտագործող էր ու desktop first էր, այսինքն մարդիկ կոմպյուտերներով էին, հիմա 3.6 միլիարդ է ու mobile first-ը, այսինքն տրաֆիկի մեծ մասը մարդիկ արդեն շատ-շատ մարդ կա, որ մի անգամից ոչ մի բանից մտել է մի անգամից մոբայլ, այսինքն կոմպյուտեր չի ունեցել իր կյանքում, միայն հեռախոսով է ինքը շփվել ինտերնետում, և 2027-ը իրանց կանխատեսումը 5 միլիարդ մարդ ու artificial intelligence first, այսինքն արհեստական ինտելեկտն է լինելու ամենաառաջի ինտերնետ մտնելու տեղը, էլի, թե դա ոնց է լինելու դեռ շատ պարշի, բայց ասենք ինտերնետ of things-ը, ապրանքների, տամպարագաների ինտերնետը և այլն, դրանք բոլորը խթանելու են ինտերնետի զարգացումը, եթե համեմատենք երեք երկրները, դե Հայաստանի թվերը ներկայացրեց Տիգրանը, 15% մեր ընդհանուր շրջանառության անկանխիկ է, և մենք ոնց որ շատ-շատ խթանում ենք մեր հաճախորդներին տեղափոխվել անկանխիկ դաշտ, մի քանի պատճառով, առաջինը դե իհարկե դա քարտի, դա էլի օպերացիոն ծախսերի կրճատումն է, երկրորդն էլ Արամը ճիշտ նշեց, ոնց որ մարդիկ էլեկտրոնային փողից շատ ավելի հեշտ են բաժանվում, քան բանից, ու մեր կոհորտներն էլ են ցույց տալիս, մարդիկ, ովքեր անկանխիկ են վճարում, կրկնակի ավելի հաճախ են
գնումներ կատարում, քան այն մարդիկ, ովքեր կանխիկ են վճարում։ Խոսքը միգուցե նաև նրանով, որ արդեն ոնց որ փաստացի ամուսնանում են մեր հետ, էլի, կարելի այդպես ասել։ Վրաստանում մեր անկանխիկ գործարքները մոտավորապես 25% են, ու այնտեղ բավական հետաքրքիր բան է, օնլայն վճարողները ավելի քիչ են, քան բանկային տերմինալներով վճարողը, որոնք ուզում են, որ մեր առաքիչները բանկային տերմինալով կան վճարելու։ Նույն էլ Բելարուսիայում մոտավորապես 20%-ը մեր ընդհանուր առևտրի օնլայն վճարումներ են, իսկ 30-ից էլ ավել տոկոսը դա բանկային քարտերով են, բայց տեղում տերմինալների միջոցով։ Բելարուսը այդ առումով շատ հետաքրքիր է, որովհետև մեր ընդհանուր առևտրի կեսից ավելը անկանխիկ է, այդ շատ մեզ ոգևորեցնող ստարտ է, այսպես ասած, ու մենք իհարկե շատ կուզենանք, որ շատ արագ վերածվենք լրիվ անկանխիկ ընկերության, ու ոնց որ մի քիչ էլ խթանում ենք արհեստական միջոցները, որպեսզի մեր բոլոր հաճախորդներին օր առաջ բերենք լրիվ օնլայն դաշտ։ Շնորհակալություն։ Արդեն մի քանի ամիս է, որ GG ընկերության հետ մենք բավականին հետարքիր համագործակցություն ենք սկսել Ամերիկա բանկը GG ընկերության հետ։ Խնդրեի, որ Արտաշեսը փորձը մեր հետ համագործակցելու և նաև էլեկտրոնային վճարումների միջոցով բիզնեսը կազմակերպելու այդ տպավորությունը, կարծիքը, ընդհանուր հետադարձ կապը փորձեր տալ, ինչ կարծիք ունեք։ Շնորհակալություն։ Նախ, արդեն դեկտեմբերի սկզբից աշխատում ենք մենք Ամերիկա բանկի հետ և այսօր ունենք բավականին լավ ցուցանիշներ, թվեր արդեն որ ներկայացրեց, մոտավորապես վերջի անցվա կտրվածքով 50% այդ օնլայն վճարումների աճ ա եղել։ Մենք էլ ենք էլի փորձում ենք ամեն ինչ անենք, որ բերենք այդ անկանխիկ դաշտ, որովհետև նախ գաղտնիք չի, հա, բոլորից մեր այդ մատուցած ծառայության մեջ մանրի խնդիրը միշտ լինում է, որը որ միանգամից այդ իսպար վերացնում ենք էլի, այդ մի ահագին լուրջ պրոբլեմա դա մեր համար։ Իսկ ընդհանուր առմամբ մի քիչ ավելի ինձ թվում է մեր երկրում նախ առաջինը պետք է աշխատենք, փորձենք նենց անենք, որ այդ մեր պրոցեսինգային կենտրոնը մի քիչ ավելի մաչելի լինի, հասանելի լինի տեխնիկական առումով, էլի ավելի ոնց որ նշեց Վահանը, այդ գործարքների ինտերնետի հետ կապված, ինտերնետի որակի լավացման հետ կապված և այդ պրոցեսինգային կենտրոնի սպորտ էլի, որ մի քիչ մաչելի լինի, որովհետև այսօր երբ որ մարդկանց հետ աշխատում ես օնլայն ու մարդը վճարում է, այդ պահին եթե ինչ-որ բան չի ստացվում, պետք է մարդուն հստակ պատասխանես այդ ինչ ա եղել, որովհետև ռեալ գումարի հետ գործ ունես ու մարդը անհանգիստ է անկախ ամենից, էլի, դրա համար ինձ թվում է, ասես նաև պետք է ինչ չէ, երիտե 24 ժամյա սպորտ էլի ապահովի, որպեսզի կարողանաս մարդուն շուտ պատասխանես իր գումարի ճակատագին ինչ եղավ, ինչի արդյունքում այդ վստահությունը կգա, որ մարդիկ սկսեն ավելի շատ էլի այդ օնլայնից օգտվեն։ Պետք է այդ որակի բարձրացման վրա աշխատենք առաջինը, և երկրորդը ես կարծում եմ, որ օրինակ ես մեր նույն ծառայության վրա ասենք ինչքանով է օգնել, հա, այդ անկանխիկ վճարումը, քանի որ օրինակ մենք նոր product ունենք GG Delivery, որը այդ առաքումանում ցանկացած իր ակետից բեկետ, մարդուն շատ հեշտ է, հա, այլ արդեն վարորդի հետ առնչություն չի ունենում, դնում է միանգամից ավտոմատ գանձվում է իր քարտից այդ վճարը, երբ որ պատվերն ավարտվում է, այդ առումով ահագին ինքը օգնում է, ամեն ինչ պետք է անենք, որ գա նույնիսկ այդ պատվերների ինչքան հնարավոր է բերենք, մոտեցնենք այդ 100%-ին, էլի օնլայն վճարը։ Մենք ակտիվ գովազդում ենք, ակտիվ աշխատում ենք այդ ուղղությամբ, որովհետև եթե մարդիկ, մենք ահագին ակտիվ օգտատերեր ունենք, եթե այդ մասան օգտվում է այդ օնլայն վճարումից ու ինքը տեսնում է, որ ստեղ օրինակ 600 դրամ այդ օնլայն վճարումը գնաց նորմալ է, ոչ մի խնդիր չկա, ինքը արդեն վաղը 6000 դրամանոց գործարք է կանի, 60000 դրամանոց է, այդ թվերն է կբարձրանա, էլի, սա ոնց որ փոքր թվեր են մեր մոտ, բայց հուսալիություն է տալի մարդուն, որ դա աշխատող մեխանիզմ է, որը ունի աճի տեղ։
Շատ լավ, բոլոր տեսանկյուններից հիմնականում նայեցինք խնդիրը, հիմա կխնդրեմ նաև ֆինանսական տեսանկյունից Վրաստանը ներկայացնի էլեկտրոնային վճարման հեռանկարները, մոտակա զարգացման միտումները, ինչ նորություններ ենք նախատեսում արդեն ֆինանսական համակարգի տեսանկյունից, որովհետև ըստ էության բոլորիդ համար ֆինանսական համակարգը որպես ինֆրաստրուկտուրա զարգացման հիմնական ելակետ ու նախադրյալ է հանդիսանում։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ դե շատ հետաքրքիր զրույց է կարծում եմ մեզ մոտ ստացվում, որտեղ այստեղ հավաքվել են մարդիկ, որոնք կամ անձամբ կամ իրենց կազմակերպությունները, հա, շատ էապես դեր են ունեցել կոնկրետ այս ոլորտի զարգացմանը։ Տելեկոմունիկացիոն օպերատորները համապատասխան ինֆրաստրուկտուրա զարգացնելու շնորհիվ են ապահովել, հա, այդ հասանելիությունը, IT ընկերությունը ներկայացնող Արամը բավական ակտիվ նպաստում է, հա, որպեսզի այդ merchant ասված մեր գործընկերները, հա, ունենան այդ հնարավորությունը, ագրիգատորի շատ հետաքրքիր ծառայություն ունենք աննախադեպ, հա, որը որ բանը ներդրել է Հայաստանում, եւ իհարկե delivery-ն այս պահին մտքովս անցավ, որ ինչու չէ կապել ձեր GG delivery-ն այլ ագրեգատոր ծառայությունների հետ, որ հետաքրքիր ավելի վաստացվի, հա, ինչպես նշեց կարծեմ Արամը, հա, այդ հիմնական պատճառներից մեկը, ինչու այնքան ակտիվ չի զարգանում այս ոլորտը Հայաստանում, առաջինը դա մենտալիտետներ, իմ կարծիքով դրանք կարելի գումարել ոչ այնքան մեծ տարածությունները, եւ երկրորդը այս ինֆրաստրուկտուրային, որը որ դեռ զարգացման կարիք ունի, բայց ես կուզեի խոսել ոչ թե ու նաեւ ռեգուլատոր որոշ համանախապակումները եւ պրոցեսինգային կենտրոնի մասով որոշ զարգացումներ, որ կցանկանենք ավելի արագ դինել։ Ես կուզեի ավելի խոսել առավելություններից, հա, եւ ինչու է հաճախորդը ծախսում այդ գումարը ավելի ակտիվ եւ ավելի հանգիստ։ Նո, այսպես ասեմ, նախ եւ առաջ բանկային տեխնոլոգիաների մասով մենք վաղուց ներդրել ենք համապատասխան security տարբեր գործառույթները, որոնք որ ապահովում են բացարձակ անվտանգություն, բոլոր պրեսկոնֆերանսներին այս թեմայով դրա մասին խոսվում է, այսօր verified by Visa 3D Secure արդեն դարձել են բոլորին ծանոթ տերմիններ, այսինքն եռամակարդակ պաշտպանվածությունը, հա, ապահովելով SMS-ի, password-ի, login-ի եւ միջոցով, հա, այդ ունիկալն է SMS-ի, մենք կարողանում ենք դա ապահովել եւ գնալով աստիճանաբար աճում է վստահողների ցանկը։ Երկրորդը, ինչի մասին դեռ չի խոսվել, հա, կարևոր գործոններից, որը կարող է նպաստ, որը նպաստում է էլեկտրոնային RFID-ի զարգացմանը, ես կուզենայի նշել digital marketing-ը եւ big data, այդ կոչված այսօր մոդայի, այսպես ասած, տրենդը։ Այսինքն, եթե սովորական, հա, տրադիցիոն retail-ում հաճախորդը ինքը գալիս է, ընտրում է եւ շատ բաներ կախված է այն հմտությունից, որը տվյալ վաճառողը կարող է տեղում իրականացնել, կոնկրետ ինտերնետ միջավայրը շատ մեծ առավելություն է տալիս ցանկացած ընկերությանը, հետևելով հաճախորդի վարքագծի մոդելին, իրեն առաջարկել հենց այն, ինչ որ նա ուզում է։ Բացի այդ, այդ կոմֆորտը, որ դու կարող ես ժամերով լինել ինտերնետում, կատարել ընտրություն, հետևել զեղճային համակարգերին, որտեղ ինչ է գործում, այդ ձևով պլանավորել քո առևտուրը, այլ ավելի մաչելի, գրավիչ եւ հետաքրքիր է դարձնում նման, ասենք, կանալով կատարելու գնումները։ Ես կարծում եմ Հայաստանը շատ մեծ պոտենցիալ ունի այստեղ դեռ, որովհետեւ ինչպես ցույց տվեց նաև Տիգրանի պրեզենտացիան, հա, այդ միլենիում երիտասարդությունը, որը ծնվել է, կարելի ասել, բջային հեռախոսի ձեռքին, իրենք ինձ թվում է չեն պատկերացնում այլ միջավայր։ Եվ ընդհանրապես ունենալով իհարկե իր բացասական նաև կողմը, իրենց կյանքը անցկացվում են ինտերնետում։ Այդ սերունդը արդեն մոտենում է, բանկ դառնում է բանկինգ սերունդ աստիճանաբար, եւ կարծում եմ, որ բոլորս էլ ունենք մեր դերը, որպիսի շուկայում լինենք ժամանակակից եւ կարողանանք վաղվա պահանջարկը այսօր այսօրվա բոլոր նախադրյալները ստեղծել, որպիսի կարողանանք վաղվա պահանջարկը ապահովել։ Բանկի դերը այստեղ շատ կարևոր է, որովհետեւ իհարկե կիսելով ին գործընկերների կարծիքը, հա, տելեկոմունիկացիոն ընկերություններից, որ հեռախոսի բալանսը շատ գրավիչ մեթոդ է վճարելու համար, այնուամենայնիվ ես համարում եմ, որ հիմնական վճարային միջոց մարդու համար լինելու է բանկային քարտը եւ բանկային հաշիվը։
այդպես է եւ հիմնականում գումարներ պահպանելու եւ առևտուր անելու հիմնական գործիքը լինելու է դա եւ այստեղ ես տեսնում եմ շատ մեծ սիներգիա համագործակցության մեջ այսինքն համագործակցելով տվյալ ոլորտի ընկերությունների հետ մենք կարող ենք շատ ավելիին հասնել տվյալ ոլորտի զարգացման ուղղությամբ Շատ լավ, հարցու պատասխանին անցնելուց առաջ ուղղակի շատ որպեսի մեր քննարկման որոշակի նաև եզրահանգում ունենանք, որից հետո անցնենք հարցու պատասխանին, ինձ թվում է երեք հիմնական խնդիրներ նշվեցին, որոնք ոլորտի զարգացման համար վճռական նշանակություն ունենալու, փորձեմ նշեմ, եթե ինչ-որ բան բացեմ թողել լրացնենք։ Ինտերնետի կապի խնդիրը հիմնականում, որը ենթադրվում է, որ այլ ավելի լավացնելու կարիք կա, այնպես է ստացվում են հարցերը, որ մենք բարձրացնում ենք, լուծողներն էլ են այստեղ նստած հիմնականում։ Երկրորդը նշվեց քարտերի տարածվածությունը կամ որ նույնն է մի քիչ ավելի ընդլայնենք բանկային ծառայությունների տարածվածությունը, այստեղ բանկերը իհարկե մեծ անելիք ունեն, բայց կարծում եմ նաև միայն բանկերի խնդիրը չի, որտեղ բանկերը մեծ ուրախությամբ պատրաստ են ծառայությունները մատուցել, դա նաև երևի թե մի քիչ ավելի լուրջ խնդրի կենսամակարդակի եւ այլնի հետ է առնչվում, որտեղ նույն Վրաստանում եւ Բելորուսիայում, մասնավորապես Վրաստանում մենք ավելի մանրամասն ուսումնասիրել ենք եկամուտների հավասարաչափ բաշխման խնդիր եւ այլն, այնտեղ մի քիչ իրավիճակը այլ է։ Եվ հնա մի մարդու հաշվի ընկնող մոտավորապես նույնն է։ Հա, բայց հենց դա այլ նկատի ունեմ։ Մի մարդու հաշվով հնա նույնն է, բայց երբ որ բաշխվածությունը նայում ենք Հայաստանը եւ Վրաստանը, բացարձակ այլ պատկեր, այսինքն այդ հնան Հայաստանում լրիվ այլ կերպաբաշխում, քան Վրաստանում։ Արդյունքում Վրաստանում ունենում ենք շատ ավելի մեծ միջին խավ եւ շատ ավելի, այսպես ասած, բանկային ծառայություններից պոտենցիալ օգտվողներ, քան Հայաստանում։ Դրա համար նույն թվացալ պոտենցիալով երկրները իրականում, երբ որ նայում ենք, այս տիպի ծառայությունների առնող այլ իրավիճակ է ստացվում։ Մեկը երրորդը, որ ֆիքսեցինք, դա ինֆրաստրուկտուրայի հետ կապված նշվեց, դա ենթադրում եմ ավելի եւ բանկերին վերաբերում, որովհետեւ օրինակ նշվում էր, որ քարտը կծվեց, ենթադրենք արդեն կայքում համապատասխանաբար, իրականում վաղուց աշխարհում այդ փոփոխությունները արվել են ու շատ բաներ մեր մոտ մի քիչ ավելի ուշ են հասնում։ 4 տարի։ Դե, հա, ամեն դեպքում 4 տարին բավականին ժամանակ է եւ նաեւ երևի թե արկայի մասով էլ որոշակի։ Այսինքն եթե ամփոփենք, ինձ թվում է կապի որակ եւ հետագա զարգացում, ինֆրաստրուկտուրա եւ բանկային ծառայություններից բնակչության օգտվելու տարածվածության մակարդակ։ Կարող եմ ուղղակի խնդրել առաջի տեղը կապը չդրել, որովհետեւ դա սխալ է, ամբողջով ես ինձ թվում Արամնել ինձ Արամնել սպորտ կանի, որովհետեւ հաստատ Ռուսաստանում է, Բելարուսիայում է կապը այդքան զարգացած չի, ինչքան մեր երկրում, դա 100%։ Ինչ որ սուբյեկտիվ բան, հասկանում եմ, սուբյեկտիվ ինչ որ բաներ կարող էլի միշտ մերը այդքան չեն գնահատում, քանս ուրիշներինը, հաստատ կապի խնդիրը չի, ամենաառաջի խնդիրը նա, որ Հայաստանում 0.7 քարտ է մեկ մարդու համար իշյու արած, վիպուսկ։ Ну, в общем, թողարկված 0.7 քարտ, իսկ Ռուսաստանում 4 քարտա թողարկված։ Ուրեմն բանկերին ենք դրում։ Հա, ինձ թվում է ամենաառաջինը բանկային խնդիրը պետք է բանկ քարտերի պրանիկնավենյան բարձրացնել, penetration-ը որ շատ լինի, ոչ թե 0.7։ Երկրորդը պետք է այնպեսի հեշտ համակարգ ստեղծեք, որ մաքսիմալ քանակով սայթեր, կայքեր տեղադրեն հնարավորությունը on-line վճարումների, պետք է հեշտացնել այդ մոդուլները, որպեսզի հեշտ լինի դա անել։ Երրորդը պետք է ռեգուլատորը պետք է օրենք անի, որ պարտադիր բոլոր վաճարկի վաճառողները բոլորը ընդունեն բանկային քարտեր, որը նույն Ռուսաստանում, Բելարուսիայում էլ, Վրաստանում էլ կա, եւ դրա համար բոլոր վաճառակետերը ընդունում են քարտ, դա չկա Հայաստանում, դա սխալ է։ Երբ որ իսկ բջջային օպերատորները հիմա էլ, ասենք, միլիարդավոր ինվեստիցիաներ են անում, նույն մեր մրցակիցը, մենք միլիարդավոր ինվեստիցիաներ ենք անում ցանցի մեջ, որպեսզի ապահովենք լավագույն կանալներով, բայց այդ վճարումների համար բարձրագույններ պետք են։ Նույնիսկ GPRS-ով այդ վճարումները կատարվում են։ Այնպես որ եկեք ճիշտ տեղից սկսենք զարգացնել e-commerce-ը։ Եթե կարելի է ուղղակի հայկին մի փոքր լրացնեմ, ու կապի որակի հետ կապված, ինչի է բջջային ինտերնետը ավելի արագ զարգանում, ուղղակի որովհետև նույն ընդունենք Գերմանիայում, գրեթե չկա կամ շատ քիչ կա, բան, օպտիկա մանրաթելային կապ, զուտ ելնելով իր ծավալներից։ Ինչ վերաբերվում է ինչ անել, որ զարգանան վճարումները էլեկտրոնային, կարծում եմ, ստերիսկ կայս բանկերը շատ լուրջ անելիքներ ունեն, ու անգամ երկու լուծում կարած չարկեի, որից օրինակ անձամբ ես
օգտվում են ոչ հայկական քարտով, առաջինը դա բանկային հաշիվ օնլայն բացելու հնարավորությունն է, երևի թե էլի կա ինչ-որ իրավական դաշ ստեղ կարգավորման, եւ երկրորդը խրախուսել մարդուն, որպեսզի ինքը ավելի շատ ուզենա իր քարտը օգտագործի, չգիտեմ, դրան կարող լինեն ինչ-որ մղոններ, կարող լինեն քեշբեքեր, կարող լինեն ինչ-որ վիրտուալ փոինթեր, բայց ըստ էության մարդը պետք է ունենա ոնց որ օրինակ ասենք սրճարանում, երբ որ դու թեյքվեյս վերցնում, ինքը միշտ ավելի էժանական, երբ որ դու նստում ես, մոտավորապես կարծում եմ, որ բանկերը պետք է կարողանան խրախուսեն այդ մոտեցումը, որ միշտ քարտով վճարումը մարդուն ավելի ձեռնտու լինի, քան կանխիկ գումարով վճարումը, դա միանշանակ շատ արագ էֆեկտ կտա ընդհանուր շուկայի վրա։ Մեկ բան էլ եթե կտակ ավելացնեմ, չէ վերջում։ Ուղղակի եթե զարգացած շուկաների հետ համեմատենք մեր բանկային համակարգին, ինչի՞ կռիվանեմ էլ ձեր հետ։ Օրինակ ես ձեր բանկի հաճախորդն եմ նույնպես, բայց ասենք եթե ես համեմատեմ Սբերբանկի պես, ասենք մեծ կազմակերպությանը, որը ոնց որ շատ պետք է դժվար շարժվեր, ինչ որ քանի որ իր մասշտաբներից ելնելով, ու համատում եմ իրանց online-ը, online banking-ը, Սբերբանկ online-ը ու Ամերիայինը կամ Ինեկոինը, ասենք, ու ոնց որ մենք մի 5 տարի հետ լինենք, էլի, իսկ եթե համատում ես նույն մեր application-ները, mobile operator-ները, Ucom-ինը, մերը, Viva-ինը, մենք համարյա նույն մակարդակին ենք, մենք հետ չենք մնացել այդ self-care-ը կոչված ինտերֆեյսներին։ Եթե մենք ուզում ենք, որ բանկային համակարգը զարգանա, մենք չպետք է կենտրոնանանք միայն, ասենք, հին ինչ-որ ստանդարտ բանկային product-երի վրա, Avant, debit-ովի card, որը հիմա Հայաստանում նույնիսկ համարյա բոլորը նույնիսկ թողարկման համար գումար են վերցնում Ռուսաստանում, այդ sense ծփնում են, մարդ են մանգալի, որ այդ քարտը վերցնեն։ Բարելավեք, խնդրում եմ ձեր self-care սիստեման ու շատ ավելի մարդ կսկսի մեծ աճկո օգտվել ձեր ծառայություններից։ Մերսի։ Արման ջան, ես եմ։ Շատ լավ։ Եթե կարելի արձագանքեմ, Արման ջան։ Վրաստան արձագանքի հետ։ Այսպես ասեմ, այո, լիովին ընդունում եմ, որ այստեղ կա զարգանալու, այսպես ասած, շատ մեծ դերդաշտ, եւ ուզում եմ հիշեցնել ուղղակի մոտավորապես 1 տարի առաջ մենք ունեինք էլի նմանատիպ քննարկում, որը նվիրված էր omnichannel կոչեցա լուծումներին, եւ այդ ժամանակ էլ մեր բանկը հայտարարեց, որ մենք կատարում ենք որոշակի շատ լուրջ քայլեր այդ ուղղությամբ, ես չեմ ուզում շատ փակագծեր բացել, բայց ուզում եմ ձեզ վստահեցնել, որ նման լուծումները մեզ մոտ ոչ միայն քննարկում են, այլ նաև իմպլիմենտացիայի վերջին փուլում են, եւ մեր հաճախորդները շատ շուտով կզգան, թե իրականում հարմարավետ mobile internet banking լուծումները իրենցից ինչ են ներկայացնում, չեն զիջում, հավատացնեմ ձեզ, աշխարհի խոշոր բանկերի նմանատիպ լուծումների։ Մինչև վանին փոխանցել եմ մի բան, լավ ասեմ, որովհետեւ կարևորը կարծում եմ, տեսեք, այդ բոլոր լուծումները տեխնոլոգիական որ կան, որոնք որ շատ տեղում կիրառվել են, բնականաբար այդ լուծումները մեզ էլ են մաչելի եւ մենք էլ ենք ուզում իրականացնել դրանք, բայց շատ դեպքերում մասշտաբի փոքրությունը ցավոք երկրի չի թույլ տալիս դա, որովհետեւ երբ որ հաշվարկում ենք ընդհանրենք այդ տեխնոլոգիաները, նույն Սբերբանկը, ճիշտ է, այդ մեծ Սբերբանկը կարա այդ շատ հեշտությամբ իրականացնել, որովհետեւ ֆինանսապես արդարացված է շատ դեպքում լինում։ Մենք երբ որ իրականացնում ենք նմանատիպ ներդրումներ պահանջող նախագծեր, շատ դեպքում չի ստացվում ֆինանսապես։ Այն ծրագիրը, որը որ Բուրաստանը նշեց, մի քանի միլիոն դոլարանոց ներդրումը, օրինակ շատ երկար պիտի մտածենք ու վերջում էլ բավականին ռիսկային որոշում ընդունենք, որպեսզի 2 միլիոն դոլար այդ ծրագրի վրա դնենք, որովհետև դրա հետ վերադարձի ժամանակը շատ ժամանակ հաշվում ենք, 5 տարուց անցնում է։ Այս խնդիրները կան, բայց միևնույն ժամանակ իհարկե ընդունում ենք, որ բայց հաստատ ATM-ից շուտ է payback period-ը։ ATM դնում եք, չէ՞, որովհետև դա ձեր ինստրումենտն է, նույն բանն է, ինչ որ ATM եք դնում։ Դե այդ ATM-ի դեպքը, ATM-ը մի քիչ սպეციფიկա է, դա արդեն չլինի, ես ասում եմ, պետք է հասկանալ որ այդ ականալը։ Դե նույն տրամաբանությամբ եթե ATM-ն էլ նայենք, հաստատ Հայաստանում ATM-ը հայտնվել է ելի մի քանի տարի առնվազն ուշ։ Նույն պատճառով, որովհետև այն տնտեսությունը, որը որ կարա 10 բանկոմատ դնի 3 տարում հետ բերի, նա առաջինը կարողանում ամենաթանկը վճարի, մենք կարողանում ենք ավելի ուշ վճարել։ Լավ, online bank Tinkoff-ը, որ ինքը սկսում էր ընդհանրապես մի հատ monoliner product-ով, ո՞նց պատրաստեց, որովհետև ինքը վերցրեց իր պրոգրամիստների փուլը,
կոնկրետ նստած այդ մարդիկ ամեն օր դրա վրա աշխատում են։ Հիմա մեր IT կամպանիայից որ հարցնեք, իրանք այդ միլիոնավոր նանոս ծրագիրը հաստատ Հայաստանում կարող է, հա, ռիսկները ավելի մեծ կլինեն, որտեվ իրանք կարող է դրանից գրած չլինեին, բայց հնարավորություն կլներ ինչ որ մի քայլ նույն ուրիշ բրենդի տակ նույնիսկ, եթե վախենում եք ռիսկներից, ինչ որ մի հատ օնլայն լավ համակարգ ստեղծել, որը ձեզ ուրիշ շուկա կբերեր, էլի, ստանդարտ բանկից։ Ես ճիշտ նորից հենց դրա մասին եմ ուզում խոսել։ Հիմա դե ընդհանուր առմամբ որ ամփոփում ենք, հենց ընդհանուր նայում ենք, իրականում խնդիրը նրանում է, որ էլեկտրոնային կոմերցիայի մեջ տեղական ընկերություններից բացի մեզին ու GG-ից երևի թե ուրիշ ոչ մի ընկերություն չկա, որը ապրանք կամ այդպես կյանքի ծառայությունը մատուցում ու տարածված է։ Ոչ online supermarket, ոչ Tom's-եր եւ այլն, ասենք շատ սաղմնային վիճակում են դեռ, իսկ էլեկտրոնային առևտրի զարգացման համար շատ կարևոր է, որ շատ լինեն այդպիսի ափերը, որ մարդկանց մոտ մարդկանց համար online գնելը, online գնալը ավելի հիմնավորված լինի, հա, ես էլ կարող եմ անել, ես էլ ու ես էլ, էլի ու սկսեն անել։ Հիմա ես ճիշտ շատ համաձայն եմ ձեր հետ նաև շուկայի չափի հետ կապված, ու այստեղ շատ մի հատ կարևոր եզրահանգում ունեմ ես իմ համար առած, այսպես է, էլեկտրոնային առևտրով սկսել զբաղվել, նայելով միայն հայկական շուկային, շատ բարդ է, և իմ կոչը այն բոլոր մարդկանց, ովքեր պատրաստում են մտնել կամ մտել են, հաստատ պետք է շատ ավելի լայն տեսահորիզոնով աշխատել, հա, այսինքն կարող եք սկսել Հայաստանից ու կարելի է սկսել փորձարկել տեստ պրոդուկտը տեստ անել, որովհետև մեր միջավայրում եթե սկսեց աշխատել, ապա ամենայն հավանականությամբ դրսում է լավ կաշխատի, բայց միևնույն ժամանակ պետք է ի նկատի ունենալ, որ Հայաստանի էլեկտրոնային առևտրի շուկան այդքան է մեծ չի, որպեսզի միայն Հայաստանում աշխատելով լավ եկամտաբերություն ունենալ, պետք է սկսել ու արագ զարգանալ ռեգիոնալ կամ գլոբալ զարգացման։ Բոլորին շնորհակալություն, սկսենք հարց ու պատասխանի սեսիան, հերթով վերջում դուք եք ձեր բարձր։ Բարև ձեզ, ես ներկայացնում եմ Newzaim լրատվական գործակալությունը, Կոնստանտին Ամիրակյան։ Մի քանի դիտարկումներ ունեմ անելու եւ դրանից բխող հարցեր։ Նախ առաջին հերթին կցանկանային նշել, որ հենց այս սլայդի վրա ցուցադրվածը շատ մտահոգիչ է, որովհետեւ XYZ տենց XYZ generation տենց տեսություն կա, որի հիման վրա Z Պակալենյան այստեղ պետք է ցույց տար 65 եւ ավելի ցուցանիշ։ Այսինքն այս դեպքում մենք արդեն պարտված ենք 25-ից 34 տարեկանը, եթե ավելի շատ են, քան 18-ից 24 տարեկանները ակտիվությամբ, համաշխարհային մակարդակով մենք արդեն, մենք ասելով նկատի ունեմ ձեր ոլորտում ինչ որ բացթողում կա լուրջ, որը հնարավոր է արտասահմանյան շուկան ձեզնից գրավի։ Նույն Ցինկով բանկը, իսկ ինչ կանեք, եթե Ցինկով բանկը սկսի հայկական Հայաստանի ապրողներին, բնակիչներին ինքը կարտեր դրամադրել։ Մի խոսքով, բայց կուզեի անդրադառնալ մի շատ բարդ խնդրի, որի պատասխանատուների մի մասը նաև այստեղ են ու դա շատ ուրախալի է։ Արկա համակարգին կուզեի անդրադառնալ, որ կարծեմ բոլոր բանկերը մասնակից են այդ համակարգին։ Մենք կարդում ենք, ես ինքս անձամբ կարդում եմ, օգտվում եմ արտասահմանյան այդ հնարավորություններից online, շատ է ոգևորում եւ այլն, մինչեւ հասնում ա հայկական իրականության անդրադառնալը, երբ փորձում ես սովորական կոմունալ վճարում կատարել ու դա լոտոյի նման մի բան է, մտնում ես արքա կամ կբացի կամ չի բացի, առ 51 է գրում, կոնե նորմալ բան գրեր, ու ասենք նոր տարվա օրերին բոլորդ երևի թե այդ խնդրին անդրադարձել եք, երբ որ ոչ մի ձև, ասենք մի քանի օր չէ լինում վճարում կատարել, ստիպված պետք է գնաս պոչտայում հերթ կանգնես, ու արկան որևէ ձևով չի հասկանում, որ ինքը պետք է մեկնաբանի կամ նախապես տեղեկացնի իր օգտատերերին, որ հարգելի օգտատերեր խնդիր են կունենալու, կամ ասենք սերվերը
նոր աստրոյկեք են անում, զանգում ես ասում ես ինչի՞ չի աշխատում արքան, ասում սերվեր եք աստրոյկ անում, իսկ ինչի՞ չեք տեղեկացնում, զարմանում են, իսկ պետք է տեղեկացնենք։ Մի խոսքով այստեղ շատ լուրջ բաց թողում կա, որը իհարկե բոլորս կարող ենք ասել, որ շատ մեծ պոտենցիալ կա զարգացման եւ այլն, բայց արքա համակարգը դա ամենամեծ խոչընդոտներից մեկն է, քանի որ ինքը ճանաչված է որպես ազգային էլեկտրոնային փոխանցումների վճարամիջոց, հա։ Բանկերը ինձ թվում է պիտի այդ հարցին լրջորեն անդրադառնան ու դրա լուծումը փորձեն տալ, եւ հարցը ասենց դրանում արդյոք կան կա մտադրություն արկայի հարցը լուծելու եւ որքան ժամանակում։ Դա առաջին հարցը։ Ահա, իդեպ մի դիտարկում էլ շատ ուրախալի է, որ մի մասը մարդկանց Telekom-ից է գնացել բանկեր, բանկերից էլ մի մասը եկել են Telekom ու շատ լավ պատկերացնում են խնդիրը այս վիճակը հիմա, որ մենք քննարկում ենք։ Երկրորդը, նշեցիք, որ մարդիկ պարզապես սիրում են շոշափել, նոր գնում կատարել, իմ անձնական կարծիքը շոշափելը իմաստ չունի, պարզապես մարդկանց կենս սոցիալական վիճակը նույնց է, որ իրանք ասենք 1000 դրամից ավել գնումի դեպքում ռիսկայնություն են համարում օնլայն պակուպկա անելը, օնլայն գնում կատարելը, քանի որ չեն տեսնում այդ ապրանքը։ Իրանք նախընտրում են գնալ տեսնել, որպեսզի վստահ լինեն, որ իրենք որակել բան են գնում, նոր գնում կատարել։ Ու այդ դեպքում մեր ու վրացիների տարբերությունը այն է, որ վրացիներում այո, տեղաբաշխումը շատ ավելի հավասարաչափ է, եւ իրենք նաեւ սովորել են, որ գնումը կարող են կատարել օնլայն, որովհետեւ վստահություն կա, քանի որ այնտեղ երկար ժամանակ կա, որ գործում է այս օնլայն համակարգը, e-commerce-ի, ու վստահություն է ներշնչել։ Բացի դրանից, այստեղ պիտի շատ կներեք բանկերի ներկայացուցիչներին, մի քիչ պետք է մեղադրեմ, բայց որևէ բան չի արվում բանկերի կողմից, որպիսի մարդը քարտ վերցնելուց ինքը պարզապես Visa կամ Mastercard չվերցնի, այլ ունենա կրեդիտ։ Ինչը Վրաստանում, Բելարուսում կամ այլ երկրներում այդպես է կրեդիտ են մարդուն տալիս, եթե նա վստահելի հաճախորդ է, այսինքն իր բոլոր վճարումները ինչ որ միտեղ պահվում են ու նրան որոշում են կրեդիտ տան թե չտան։ Իսկ մեր մոտ այդ քարտը պարզապես ավելորդություն է համարվում բանկի սովորական common user-ի, common հաճախորդի համար, հա։ Կա արդյոք այս e-commerce-ը զարգացնելու, ակտիվացնելու համար նաև նման մոտեցում, որ փոխվի քարտի տրամադրման լոգիկան։ Այդ երկու հարցն էր, արքան եւ այս բանկերի քարտերի պահով։ Արքայի հետ կապված երևի Բուրաստանին խնդրենք պատասխանել, մյուսը քարտերի ակտիվացման հետ ես կփորձեմ պատասխանել։ Այսպես ասեմ, այո, այն խնդիրները, որոնք որ դուք նշում եք, իհարկե կան, սակայն ես ուզում եմ նշել, որ վերջի երկու տարիների ընթացքում մենք ինքներս որպես բանկ, որպես արկայի հաճախորդ եւ ունենալով մեր ներկայացուցիչ արկայում նկատել ենք, որ շատ բաներ արվում են, շատ պրոյեկտներ ակտիվանում են, շատ ներդրումներ, թե ինտելեկտուալ, թե այլ տեսակի կատարվում են, եւ դրա ապացույցներից մեկն էլ նաեւ որ մենք այսօր ունենք այս e-commerce-ը։ Բնականաբար կուզեինք, որ լիներ շատ ավելի արագ, ոչ թե անցյալ տարի, հա, այդ քարտ կցելու հնարավորությունը, այլ 4 տարի առաջ, եւ առաջի դրաշագրգիռը բանկերն են։ Ուղղակի ինչ եմ ուզում ասել, ամեն դեպքում մենք փոքր պետություն ենք եւ արքան ինքը հանդիսանում է ոնց որ ազգային պրոցեսինգային կենտրոն, որը չունի, շատ քիչ այլ ալտերնատիվներ կան, հա, շատ քիչ բանկեր կան Հայաստանում, ովքեր որ ունեն սեփական պրոցեսինգը, եւ այդ առողջ մրցակցությունը, որպիսի ավելի արագ նոր ինստրումենտներ եւ այլն, ինքը այսպես ասած չի ձևավորվել։ Դուք շատ հետաքրքիր միտք ասացիք, հա, Telekom-ի եւ բանկային համակարգերի համեմատելու։ Ես չեմ ուզում որևէ զուգահեռներ անցկացնել այդտեղ, որովհետեւ լրիվ տարբեր բիզնեսներ են եւ լրիվ տարբեր ռիսկի ախորժակ ունեցող բիզնեսներ են։ Եթե մի բանը շատ հեշտ ու մաչելի կարելի է իրականացնել telecommunication բիզնեսում, որովհետեւ այնտեղ ռիսկի ախորժակը ուրիշ է, բանկերում դա շատ ավելի դժվար է, որովհետեւ մենք գործ ունենք մարդու գումարների հետ, հա, դա շատ է պարտավորեցնում, բնականաբար առաջացնում է շատ ռեգուլատիվ նորմեր, եւ նաեւ պրոցեսինգի առումով շատ ավելի կոնսերվատիվ են
կատարվում փոփոխությունները, այսինքն մի փոքր բան փոխելուց առաջ շատ մեծ աշխատանք է կատարվում, որպեսզի ուսումնասիրենք անվտանգությունը այդ ամեն ինչի, հա, եւ չմոռանանք, որ կոմերցիոն նպատակ չհետապնդող կազմակերպություն է, այսինքն դա էլ է որոշ չափով սահմանափակում արագ զարգացումը։ Մի փոքր բան ուղղակի արկայի հետ կապված, իրականում եթե մեկ այլ տեսանկյունից նայենք, զարգանում են որպես կանոն տնտեսության այն ոլորտները, որտեղ կա մրցակցություն։ Հիմա մենք արկայի պարագայում հասկանում ենք, որ արկան ինչ որ առումով, ու ամբողջությամբ չէ, բայց որոշակի առումով մոնոպոլ դիրք ունի, որովհետև մնացած բանկերի շատ քչեր ունեն սեփական պրոցեսինգային կենտրոններ։ Հիմա այդ փոքր մասշտաբի խնդրով չենք փորձում իհարկե բոլոր հարցերը արդարացնել, բայց արկայի գոյությունը մեր երկրում հենց դրանով էլ պայմանավորված է, որ ամեն բանկ ի տարբերություն խոշոր տնտեսությունների չի կարող թույլ տալ այս ծավալի, այս մասշտաբների պարագայում ունենալ սեփական պրոցեսինգային կենտրոն, որը ասենք 4-5 միլիոն դոլարանոց ներդրումներ են, ու ժամանակի ընթացքում իհարկե դրանք որոշակի փոփոխություններ կա այդ թվերի մեջ։ Հենց արկայի գոյության պատճառը իրականում դա է, շատ դեպքերում չի հիմնավորվում համապատասխան պրոցեսինգային կենտրոն ունենալը։ Ժամանակի ընթացքում ինչքանով որ բանկային ծառայությունները ավելի տարածում կգտնեն, բնակչությունը ավելի bankable, այսպես ասած, կդառնա, այնքան ավելի շատ բանկեր աշճանաբար երևի թե կունենան իրենց պրոցեսինգային կենտրոնում, այդ մրցակցությունը ավտոմատ կստիպի, որ շուկայում խնդիրը լուծվի։ Եվ մեկ էլ կապված քարտերի հետ, տեսեք, նախ առաջինը մեր բանկերը, ես ճիշտ ասած չեմ կարծում, որ վարկային մասով պասիվ են այդքան, որովհետև հիմա ոնց որ թե բոլոր բանկերն են որոշակի վարկային սահմանաչափեր, որոշ դեպքերում ասենք նաև սքորինգային համակարգերի միջոցով, որոշ դեպքերում մի քիչ ավելի ձեռքով մշակման միջոցով այդ վարկային սահմանաչափերը տրվում են։ Այլ բանը, որ համաձայնեմ, ամեն դեպքում տարածվածության մակարդակը զգալի զիջում է, եւ ասենք Վրաստանին, եւ եթե մի քիչ ավելի համատության մեջ մի քիչ ավելի բարձր չափանիշ վերցնենք, թեկուզ արևելյան Եվրոպային, զիջում է, բայց դա նաեւ շատ դեպքերում ընդհանուր տնտեսության զարգացման աշխանից է գալիս։ Իհարկե մեր անելիքները միևնույնն է, մենք չենք երկում, մեծ անելիքներ կա, որպեսզի հնարավորինս բանկային ծառայությունները տարածում գտնեն։ Նաև մի բան էլ կուզենայի նշել, մեզ օնլայն հետևում են եւ հարցրում են մարդիկ, թե e-commerce սկսողները որտեղ կարող են համապատասխան տեղեկատվությունը գտնել։ Ուղղակի նշեմ, որ առնվազն Ամերիա բանկի կայքում եւ կոնտակտային կենտրոնի միջոցով ամբողջ տեղեկատվությունը կարող եք ստանալ, այսինքն ովքեր որ կցանկանան կամ ովքեր որ կարիք ունեն e-commerce ծառայությունների, մենք պատրաստ ենք ուղղակի հենց կապվեք, տեղեկացնեք, շատ արագ մենք կարձագանքենք եւ մեր մասնագետները այդ խորհրդատվությունը կփորձեն տրամադրել։ Այլ հարցեր, խնդրեմ։ Պան Արմենյաննետ, Լուսինե Դալաքյան, ես երևի թե բանկի ներկայացուցիչներին հարց ուղեմ։ Ուղղակի դուք ասացիք, որ որոշակի խնդիրներ կան, որը նաև բանկները է տեսնում, Ամերիա բանկը, եւ փորձում է ինչ-որ ձեւ դա լուծել։ Այստեղ նաև խոսվեց բավականին շատ հենց մարդկանց մտածելակերպի մասին, այդ խնդրի մասին, որ չկա վստահություն կամ ուղղակի մարդիկ չգիտեն ինչպես, հա, այդ հնարավորություններից նաև օնլայն դիրույթում օգտվել։ Ուզում էի հարցնել, այ բանկը հենց այս տարի կամ մոտ ժամանակում ունի որոշակի հենց սոցիալական ծրագրեր մարդկանց տեղեկատվության մակարդակը բարձրացնելու առումով, ոչ միայն նաև հենց Ամերիայի հաճախորդների շրջանում, ընդհանրապես մարդկանց հասարակության շրջանում, եթե կա, խնդրում եմ ներկայացնել, շնորհակալություն։ Շատ լավ հարցի դեպ տվեցիք, որովհետև ես էլ եմ կիսում ձեր կարծիքը, որ ոչ այնքան վստահության պակաս է, ինչքան ավելի շատ տեղեկատվության պակաս է։ Այո, ծրագրեր կան տարածելու այս ամենը, կան որոշակի արված քայլեր, ինտերնետում բավական մենք ունենք տեսանյութեր, որոնք որ գովազդում են մեր տարբեր օնլայն ծառայությունները, սկսած կոմունալ վճարումներից, հա, վերջացրած այլ տարբեր միջոցներով, յուրաքանչյուր նոր հավելվածի, նոր պարտների հետ նոր մեկնարկելով նոր պրոյեկտ, մենք պարտադիր կատարում ենք այդ պրոյեկտի վերաբերյալ PR տարատեսակ միջոցառումներ, նկարահանում ենք շատ մատչելի վիդեոտեսանյութեր, որոնք որ օգնելու են մեր հաճախորդներին, բայց այնուամենայնիվ, այո, այդ տեղեկատվության պակասը կա։ Ինչ վերաբերվում է վստահությանը,
Ես կարծում եմ, որ մի քանի անգամ օգտվելով նման ծառայությունից եւ հասկանալով, թե ինչքանով մաչելի եւ հարմար է կատարել օրինակ ծառայությունների դիմաց վճարումը կամ որևէ գնում ինտերնետ միջավայրում, հաճախորդը երկրորդ եւ երրորդ անգամ շատ ավելի հեշտ կկատարի այդ քայլը, հա? Այսօր մուտ գործելով ցանկացած կայք, գրանցելով քո քարտի տվյալները, դու կարող ես հաստատ համոզված լինել, որ դա որևէ տեղ չի պահպանվում։ Այսինքն կայքը ինքը չի հիշում քարտի տվյալները։ Այդ ամենը պահպանվում է պրոցեսինգային կենտրոնում, որը որ սերտիֆիկացված է համապատասխան միջազգային վճարաշարքային կազմակերպությունների կողմից, տարբեր սերտիֆիկացումներ է անցնում, թե կայքը, թե ծրագիրը, եւ այսօր վճարային պարտնյոր հանդիսանում է բանկը։ Այսինքն ռիսկը գրեթե նույնն է, թե կանխիկով դու վճարես բանկի դրամարկղում, թե դու վճարես քո կարտի միջոցով։ Յուրաքանչյուր գործարք կատարելուց առաջ ցանկացած կայքում դու ստանում ես քո բջջային հեռախոսի վրա SMS։ Այսինքն, ա առաջին կետում ստուգվում է հեռախոսահամարի իդենտիֆիկացումը բանկի տվյալների բազայի հետ, թե ում է դա պատկանում, երկրորդը այդ հեռախոսահամարի վրա ուղարկվում է SMS միանգամյա կոդ, որով դու կարող ես կատարել հենց այդ գործարքը։ Հա։ Դրա համար անվտանգության առումով ես կարծում եմ բնակչության վստահելիությունը էլ ավելի բարձրանում է եւ յուրաքանչյուր գործարքից հաջորդ գործարքի ժամանակ ավելի է բարձրանալ։ Իսկ տեղեկատվածության առումով, այո, մենք ունենք պլաններ, դուք դեռ կլսեք, կտեսնեք։ Նաև օնլայնային ապահովության մասին հարց տվել, մի բան էլ նշեմ, որ իհարկե մենք շատ հարցերում գուցե էլեկտրոնային առևտրի ծավալներով տեսակարար կշռով զիջում ենք մյուս տնտեսություններին ավելի զարգացած, բայց անվտանգության առումով օրինակ կարծում եմ իրավիճակը այդքան էլ այդպես չի, որովհետև ասենք պարզ մի համեմատություն անենք, օրինակ ամերիկյան հսկայական տնտեսության մեջ դեռևս քարտերի մեծ մասը մագնիսական քարտեր են, չիպով քարտեր չեն, դեռևս 3D Secure այդ համակարգերի մեծ մասը այնտեղ չկա։ Այսինքն գոնե ապահովության մասին խնդիր մասով իրական խնդիր ավելի շատ մարդկանց տեղեկացվածությունն է, քան իրական ռիսկերը, որ մեր մոտ առկա են այսօր։ Խնդրեմ։ Армин Фуалина Оганесян, у меня к вам вопрос. Господин Барсагян, вот с целью поощрения электронной коммерции в Армении, какие шаги намерен реализовать Америабанк в краткосрочной и долгосрочной перспективах? Будет ли это сотрудничество или выпуск брендинговых карт, ну или другие направления? И второй вопрос у меня по поводу презентации. Вы представили в том, что в мировой структуре ВВП 3% занимает вот, да, доля электронной коммерции. Есть ли такая статистика по поводу Армении? Какой долевой охват электронной коммерции Армении в структуре ВВП? Спасибо. Շատ լավ։ Նախ առաջինը հենց այսօր մենք բանկում քննարկում ենք եւ նախատեսում ենք, որ թվային կանալները որպես այդպեսին, այսինքն digital banking ասվածը, թվային բանկային ծառայությունները որպես լուրջ շեշտադրում, առանձին ուղղություն արդեն սահմանենք եւ փորձենք դրա ուղղությամբ հատուկ ֆոկուս ունենալ, այսինքն դա հիմա մեր լուրջ առաջնահերթություններից մեկն է, որի ուղղությամբ առաջի քայլերը մի քանի ամիս հետո դուք տեսնելու եք, երբ որ արդեն գործընկերոջ կողմից նշված նոր պլատֆորմը մենք կներկայացնենք մեր հաճախորդներին։ Մենք փորձելու ենք, ոչ թե փորձելու ենք, արդեն վերջին փուլում ենք այսօր համաշխարհային շուկայում ամենաճանաչված ընկերություններից մեկի համապատասխան պլատֆորմը ներկայացնենք Հայաստանում։ Դա զուտ տեխնիկական գործիքների առումով, իսկ ինչ վերաբերում է բիզնես տեսանկյունից, մինչ այժմ էլ մենք մեր էլեկտրոնային ծառայություն, էլեկտրոնային վճարումները, ավելի թվային ծառայությունները տարիֆային առումով ավելի մաչելի ենք միշտ սակագները սահմանում, որպեսզի դա խթանի, այսուհետ ամենայն հավանականությամբ մաշելի լինելուց բացի դրանք երևի թե ավելի շուտ անվճարողությամբ են գնալու, այսինքն ամբողջ գործիքակազմը պետք է փորձենք digital կամ թվային կանալներ առաջ մղել, որովհետև դա եւ արդյունավետության տեսանկյունից եւ ռիսկերը զսպելու տեսանկյունից իրականում արդարացված է, հետեւաբար այլ ընտրանք իրականում չկա, այլ եթե դա չանենք, ժամանակի ընթացքում մրցակցության մեջ կկործենք։ Հայաստանի վերաբերյալ չունենք տենց ստատիստիկա, բայց հետևելով, հա, ես հետաքրքրվելով այս հարցով, Ռուսաստանի մասով էի ուսումնասիրել, անցյալ տարվա ցուցանիշները 850 000 000 ռուբլի, 13 միլիոն դոլարին մոտ թիվ է կազմում էլեկտրոնային առևտուրը, եւ ինչն է հետաքրքիր, կրիզիսային նույնիսկ տարիներին եւ ընդհանուր, երբ ընդհանուր մանրածախ առևտուրը նվազել էր,
մոտավորապես տարեկան 100 միլիարդ ռուբլիով ինքը էլեկտրոնային կոմերցիան շարունակում էր աճել։ Իհարկե սխալ է Ռուսաստանի եւ Հայաստանի շուկաները համեմատել, բայց ես կարծում եմ կարելի է ինչ-որ ձևով տարածել տրենդը, որովհետեւ կենսամակարդակով մոտավորապես նման ենք։ Բարև ձեզ, Արմեն Գասպարյան, Արշին Բանկ։ Ես ճիշտ ասած մի երկու հարց ունեմ գոլեգաներին Menu.am-ից եւ GG ընկերություններից եւ հետո հարցս կուղեմ ձեզ։ Տիգրան ջան, ես մի հատ sense հարց ունեմ։ Մենք տեսանք Menu.am-ի ստատիստիկան, հա, եթե դժվար չի, կարող ենք հասկանալ դինամիկայի մեջ։ Ես գիտեմ, որ դուք նշեցիք 15%-ը դա վիրտուալ տերմինալներով առևտուրն էր։ Դրանից հետո ասացիք, որ 50%-ը անկանխիկ առևտուրն էր, ենթադրում եմ, որ 35% ունեք այլ անկանխիկ առևտուր։ Կարող եք նշել որտեղից է գոյանում։ Ճիշտ է, պրեզենտացիայի մեջ սխալ է, ես գրաֆը նկարած։ Մեր ընդհանուր առևտրի 15%-ը անկանխիկը եւ այդ անկանխիկ առևտրի կեսը կծված քարտերով է։ Այսինքն վիրտուալ տերմինալներով կեսն է, մնացած տերմինալներով։ Վիրտուալ տերմինալներ չէ, ինքը recurrent payment, հա, երբ որ մարդը իր կրեդիտ քարտը կպցնում է հավելվածին եւ մի հպումով ամեն անգամ պատվերը կատարելիս մի հպումով վճարումը գնում է։ Հայաստանում շարժական տերմինալներով շատ չնչին է առևտուրը, ոնց որ մարդիկ եթե վճարում են քարտով, միանգամից on-line են վճարում։ Իսկ բանում, իսկ Վրաստանում եւ Բելարուսում այդ շատ տարածված է։ Բանը այդքանը, հա։ Մերսի շատ, իսկ մի հատ էլ sense հարց, եթե գախնիկ չի թվային, հա, քանի հաճախորդ է կազմում է 15%-ը։ Մենք ունենք 150,000 ակտիվ հաճախորդ, որոնցից յուրաքանչյուրը այսի տարեկան պատվիրումը 6 անգամ։ Հատարապես այդ է այս պահին մեր ունեցած տրենդը, հա, մնացած արդեն հանգիստ կարելի է թվերով հաշվել։ Շնորհակալություն։ Եվ GG ընկերության տնօրենին էլի նույն հարցը թվերի մասով կարող եմ ձեզ ուղղել, այսինքն աճ 30%-ով թվային արտահայտությամբ դա ինչ պատկեր է։ Ասեմ, ուրեմն, ինչպես նշեց Տիգրանը, չնայած Տիգրան խոսքի մեջ ասեց միայն կարող ենք քարտով վճարել, բայց մեր մոտ դե քեշ տարբերակն է կա։ Հա, բայց խոսքը վերաբերվել է մա կծված քարտեր, էլի, մեր մոտ միայն կծված քարտեր են, էլի։ Այդ 50% աճը եղել է 1 ամիս առաջվա դրությամբ։ Ասենք, եթե անում ենք X քանակությամբ, հիմա 1.5X ենք անում, էլի, ընդհանուր պատվերների համեմատ։ Մոտավորապես պատվերների 3%-ն է հիմա, որ մենք անում ենք on-line։ Այսօրվա դրությամբ մեր պատվերների օրական 3%-ն է, որ on-line է, բայց եթե հաշվենք, որ 50% աճ եղել, մի ամիս առաջ 2%-ն էր էլի on-line, հույս ունենք, որ ավելի շատ ասնելու ենք այդ ցուցանիշը։ Նայեք, օրինակ, մեր ընկերությունը նաև Գյումրիում եւ Վանաձորում էլ աշխատում, չհաշված մնացած էլի տարբեր աբովյան բան, բայց հիմնական այդ քարտային գործարքները, որը մարդիկ իսկապես օգտվում են, նույն այդ թվերի մեջ, եթե օգտվում է 3%-ը, այդ 3%-ի 2%-ն է, որ օգտվում է արդեն Գյումրիից կամ Վանաձորից, էլի, շատ ցածր է, այդ ուղղությամբ ինձ թվում է, էլի նույն բանկերը էլի ինչ-որ աշխատանք պետք է կատարեն, որոնտեղ մարդիկ սկսեն այդ թե քարտել ձեռք բերելը, թե հաշիվ բացելը այդ գործընթացը։ Ես մի հատ բան ավելացնեմ, էլի, այստեղ շատ կարևոր էլեմենտ կա, համ Կոսյայի հարցին է ոնց որ հատվում, համ ընդհանուր տնտեսությանը, տեսեք ոնց է, ասենք, դե բանկը ինչի հիմա վրա որոշում կայացնում քարտ տալ կամ չտալ, չէ, ասենք այդ մարդու աշխատավարձի կամ եւ այլն, շատ կարևոր գլոբալ խնդիր է, որ ասենք Հայաստանում օր առաջ, ասենք կանխիկով աշխատավարձ տալը վերացվի, որովհետեւ միայն այդ պարագայում, ասենք բանկեր կմտնեն համենայն դեպս գրանցված աշխատավարձները, հա, որը ասենք նորթապ կարա հաղորդի թե բանկային կրեդիտ քարտերին, թե քարտերին եւ թե էլեկտրոնային կոմերցիային, այնպես որ չգիտեմ, եթե պետական նույնիսկ բանկերը վստահեմ, ասենք պետքա այդ լոբինգը անեն, որպեսզի վերացնեն կանխիկով աշխատավարձ տալը։
Խոսքը իրականում որոշակի օրենսդրական կամ այսպես ասենք ադմինիստրատիվ որոշ քայլերով կարելի է օգնել, մասնավորապես հիմա մյուս հարցն էլ post terminal-ները խանութներում այսօր մենք բոլորս էլ առնչվում ենք այն դեպքերին, երբ որ խանութում քարտով վճարելու ցանկության դեպքում ինչ-ինչ պատճառներով ուղղակի այդ գործարքը չի կատարում։ Շատ երկրներում դա օրենսդրորեն կարգավորված է խնդիրը, իհարկե 100%-ով հնարավոր չի ամեն ինչ ադմինիստրատիվ լուծել, բայց համաձայն եմ Վահանի հետ, որոշակի օրենսդրական լուծումները կարող են օգնել։ Մյուս բանը, որ մարզերի հետ կապված, մենք շատ դեպքեր ունենք, որ մարզերում տեղադրում ենք post terminal-ները, բայց այդ post terminal-ները չեն օգտագործում։ Նորից եմ ասում, չհերքելով, որ բանկերը շատ անելիք ունեն, բայց այստեղ բանկերը շատ մեծ ցանկություն ունեն, որ տեղադրեն այդ terminal-ները, որ լրացուցիչ բիզնես անելու ցանկությունը միշտ էլ կա, բայց շատ դեպքերում դա ուղղակի չի արդարացնում։ Դեն տեղադրում ենք, հետո մի քանի ամիս հետո ծավալը չկա, նորից հանում ենք։ Միանշանակ համաձայն եմ, բանկերը առաջարկներ ունեն թե քարտերի, թե տերմինալների նաև շրջաններում, եւ ստեղ խնդիր այն է, որ մեր մոտ աշխատավարձ ստացող սեգմենտը միգուցե մեր բնակության ընդամենը 600-500 հազար մարդ է։ Ամբողջ մնացությունից մնացածի եկամուտները այլ երբով են ստացվում։ Հիմա վերջում հարցս ինչին եմ ես տանում, էլի։ Մենք նշեցինք, որ ոլորտի զարգացման հիմնական խոչընդոտները դրանք տեխնոլոգիական որոշակի թերություններն են, բանկերում որոշ ապրանքների կամ, չգիտեմ, տեխնոլոգիաների բացակայությունն է։ Արդյոք սա է մեր հիմնական խոչընդոտը զարգանալու այս բիզնեսի եւ որևէ այլ խոչընդոտ չենք տեսնում մենք։ Եվ սա հիմնական խնդիրն է։ Ես կարամ իմ կարծիքը ասեմ, ես բանկից չեմ, բայց մի քանի խորհուրդ։ Առաջինը, օրենք ընդունեք, լոբինգ արեք, որ բոլոր տեղերը պարտադիր ընդունեն on-line վճարումներ, դա մեկ։ Երկրորդը, ներողություն ընդհատեմ ձեզ, եթե կարելի է, հարգարժան ներկայացուցիչ Ամերիա բանկի նոր նշեց, որ վճարումները պատրաստ են, ընդունում են, սակայն չկա ծավալ, չկա սպասարկում։ Չէ, չէ, այդ ուրիշ բան է։ Եթե նույնիսկ Երևանում ռեստորաններ կան, որտեղ դու ուզում ես վճարես քարտով, նրանք չունեն նույնիսկ terminal, որովհետև չեն ուզում ծախսեն acquiring-ի հետ կապված ինչ-որ ծախսերը, գերադասում են քեշով աշխատել, դա պիտի վերանա նույնիսկ Երևանում, ինչեմ ասում, գյուղերում։ Բայց Հայաստանում յուրաքանչյուր սպասարկման կենտրոն վաճարքի կետ պիտի անպայման ընդունի քարտ, դա մեկ։ Երկրորդը, պիտի ինձ անեք, որ Հայաստան մուտք գործող բոլոր տրանսգրանիչնի պերևոդները, Unistream լինի, Western Union չի աշխատում, Золотая корона, ինչ որ է, իրանք նալով իրավունք չունենան դուրս տալու, իրանք պիտի տան անպայման բանկային քարտին։ Մարթը, երբ որ գալիս է Ստանա, այդ փողը, որ իրան փոխանցել են Ռուսաստանից, Ամերիկայից, ինքը անպայման պիտի ինչ-որ մի հատ բանկային քարտ հենց տեղում իշու անեն իրան, Eastern Tissue, միանգամիստան հենց բանկային քարտի վրա։ Այդ երկու քայլը եթե անեք ու տեղադրեք acceptance ռեգիոններում ու Երևանում, որ ծածկեք, միանգամից ծավալը կմեծանա, ուրիշ տարբերակ չկա։ Նախ կուզենայի նշել, որ Հայաստանում նման կարգավորում արդեն կա, օրենքի մակարդակով, ընդունման վճարումների առևտրի կետերում։ Երկրորդը, սենց մի հատ կարծիք, էլի, Երևանում, ես ինչի նշեցի սեգմենտավորումը, հա, Երևանում կարծում եմ, որ մենք բնակչությունը եւ քարտերի ու հաշիվների penetration-ը բավականին բարձր է լինելու մարզերի հետ համատած։ Այսինքն, ենթադրում եմ, որ շատ դեպքերում այն մարդիկ, ովքեր որ ստանում են փոխանցումներ, արդեն հաշիվներ ունեն բացված։ Եթե դա այդպես է, այլ զարգացման տարբերակ ո՞նց եք տեսնում։ Բայց ինչի՞ է դա ենթադրում, որ ունեն արդեն։ Ճիշտ ասած, տեղեկատվություն ունեմ։ Դե նայեք, ուրեմն եթե Երևանի ընդհանուր, Հայաստանի ընդհանուր 600 000-ը նա ստանում աշխատավարձ, մնացածը ինչ-որ ձև գոյատևում է, չէ՞։ Ռեգիոնները, մանավանդ ռեգիոնները դա ստանում են իրենց փողը տրանսգրանիչնի պերիվոդներով, ճիշտ է։ Ես դուք էլ ասացիք, որ ռեգիոններում շատ ցածր է պրանիկնավիրան։ Ես ձեզ լուծում եմ տալի, ասում ռեգիոններում ցիմբոլը, դա ձեր սեգմենտն է։ Ամեն մարդ գալիս է տրանսգրանիչնի փող ստանալու, իրան մի հատ prepaid card issue արեք, տվեք ձեռը, գումարը նստացրեք հաշվի համարին, առաջի տարին, երկրորդ տարին իրանք մոտենալու են ATM-ից անել միանգամից այդ գումարը, դրանից հետո իրանք սովորելու են ու ինչ-որ մնացորդ մնալու այդ քարտի վրա։ Այդքան համաձայն եմ, բայց մնացորդ ինչ են անելու, եթե սպասարկման ցանցը զարգացված չի ռեգիոններում։ Դե պիտի միանգամից արվի, ես ասում եմ, միանգամից պիտի անեք, պիտի զարգացնեք acceptance-ը այդ ռեգիոնում, նաև պիտի ինչ ասովան։ Բան, ես մի բան ավելացնեմ, էլի, հիմա կոպիտ ասած ծառայությունների ոլորտում, հա, մեկը մի հատ խաղ առնում կամ չգիտեմ ինչ առնում, ասենք ինչ կապ ունի Երևանա թե Գյումրիա թե եւ այլն, էլի, այսինքն այնպես ասել, որ ջիջին Երևանյանա կամ մենյուեմ Երևանյանա, մի քիչ բան է, էլի, սխալ մտածումա,
Այս ամեն ինչին իր լրումն ես մի հատ մեծ էլի բան կարող եմ ավելացնել։ Տեսեք, էլեկտրոնային առևտուրը զարգանում է այնտեղ, որտեղ որ կա նաև վենչուրային փողեր, հա։ Հիմա մենք շատ ենք խոսում մեր IT-ի, մեր ստարտափերի բանի մասին, բայց մինչև հիմա ասենք Հայաստանում կա մի հատ ճստո Granatus Ventures ու ուրիշ ոչ մի նորմալ վենչուրային ֆոնդ չկա, հա, ասենք շատ շատ կարևոր է նաև ասենք, չգիտեմ, սաղմնային ֆոնդ, seed fund-երը, վենչուրային ֆոնդերի ստեղծումը, հա, որոնք պետքա խթանեն էս։ Մենք խոսում ենք ինֆրաստրուկտուրայից, բայց մենք չենք խոսում ձեռնարկատերերի մասին, հա, իսկ ձեռնարկատերերը, որպեսզի կարողանան մտնել օնլայն եւ այլն, իրանք պետք է ունենան հեշտ դոստուպ վենչուրային փողերի, հա, որ ռիսկային փողերի, որտեղ ասենք ինվեստորները պատրաստ են կրել մեծ ռիսկ, մեծ շահույթի ակնկալիքով։ Այնպես որ այս տեսանկյունից էլ մենք ունենք լուրջ ինֆրաստրուկտուրային պրոբլեմ, հա, այսինքն վենչուր ֆոնդերի արկայությունը։ Մի քիչ մեծանում ես, ես արդեն պետք է վերջ, արդեն պետք է փողը մանգաս, չգիտեմ, Եվրոպայում կամ Ռուսաստանում կամ Ամերիկայում, էլի ասենք տեղական վենչուրային ֆոնդեր, հիմա մենք սերիա ենք փակում, ասենք ոչ մի հայկական ինվեստոր չկա թեմայի մեջ, էլի բոլորը ասենք ոչ հայկական ինվեստորներ են։ Շնորհակալություն շատ պատասխանի համար։ Ես ամեն դեպքում կարծիք ասեմ, որը որ եզրափակեմ ու իմ ելույթը։ Ես ճիշտ ասած կարծում եմ, որ մեր մոտ միանշանակ ձեր կողմից բարձրաձայնված խնդիրները առկա են եւ այստեղ աշխատելու տեղ ունենք, ոչ մի խոսք։ Սակայն կարծում եմ, որ ամեն դեպքում մեզ մոտ կա նախ կրթվածության եւ գրագիտության բարձրացման լուրջ խնդիր, որպեսի նախ բնակչությունը հասկանա ինչի մասին է խոսքը եւ այս ուղղությամբ մենք լուրջ աշխատանք ունենք դանելու եւ բացի դրանից մեզ մոտ կան նաեւ այո ինֆրաստրուկտուրայի լուրջ խնդիրներ, որոնք որ խոչընդոտում են եւ վերջիվերջո մեզ մոտ դեռևս cash is the king էլի ու դա չի կարելի հաշվի չառնել, որի հետ լուրջ պայքարելու ու լուրջ անելիքներ ունենք նաեւ այս ուղղությամբ։ Մերսի շատ։ Շնորհակալություն, այլ հարցեր կան, խնդրեմ։ Շնորհակալություն, Վահե Հակոբյան, Արմեն Պրես, լրատվական գործակալություն։ Հարց հնչեց սպառող հաճախորդների իրազեկվածության վերաբերյալ, պատասխանեցիք, կուզենայի նույն հարցը անդրադառնալ ընկերությունների մասով, քանի որ բանկը հանդիսանում է էլեկտրոնային հարթակում օղակ հաճախորդների ու ընկերությունների միջև, հետաքրքիր է ինչ անում, ինչ կանի բանկը ընկերությունների խթանելու, որպեսզի էլեկտրոնային հարթակի շուկան ավելի բազմազան դառնա։ Եվ մյուս հարցս, ինչպիսի ակնկալիքներ կան, ինչ ծավալների եք ուզում դուք հասնել, օրինակ 2020 թվականին էլեկտրոնային գնումների հետ կապված։ Ասած երկու թվեր, որ այսօր հնչեցնենք 2020 թվականին, չունենք նման թվեր, գուցե եւ դա թերություն է, պետք է ունենալ իրականում այդ նաեւ թվային մեր նպատակները, բայց ամեն դեպքում մի բան ակնհայտ է, եթե դուք սլայդերում նայեցիք, մենք վերջի երկու տարիները Ամերաբանկի համար վճռական են եղել էլեկտրոնային առևտրի զարգացման առումով, մասնավորապես երկու-երեք անգամ, նայած ինչ ցուցանիշներ ա եղել, տարին տարվա վրա մենք աճի տեմպերով զարգանում ենք, եւ նաեւ եթե այսօր նայում ենք մեր վիրտուալ փոսերը, այսինքն էլեկտրոնային կոմերցիոն առևտրի մեր մասնաբաժինը շուկայում, սա մեր մի քիչ մոտարկված գնահատականն է, բայց մեր մասնաբաժինը շուկայում մոտ 50%-ը գերազանցում է, մոտ 60%։ Այսինքն այս առումով մենք կարծում ենք, որ բավականին լավ տեմպով առաջ ենք գնում եւ այդ տեմպերը պահպանելու ենք, բնականաբար ժամանակի մեջ որոշակի տոկոսային առումով դա կիշնի, բազան մեծանալու հետ միասին, բայց դրա հետ մեկտեղ նաեւ մյուս քայլերն ենք ձեռնարկում, որ այդ տեմպերը չկորցնենք, մասնավորապես գործիքակազմը, որի մասին Բուրաստանը կխոսի, մենք փորձում ենք հնարավորինս ավելի գրավիչ դարձնել, եւ նաեւ շատ ակտիվ հիմա մենք նայում ենք բոլոր այն առևտրի կետերը, որոնք որ ակտիվ պոտենցիալ ունեն էլեկտրոնային կոմերցիայի, մենք չենք սպասում մեզ մոտենան, մենք ինքներս հերթով
ցուցակով ասում ենք, որ այդ 60% մասնաբաժնին հասել ենք հենց դրա շնորհիվ երկու տարվա մեջ ըստ էության սանրել ենք շուկան, իհարկե դեռ անելիք շատ կա։ Ուրաստան գործիկակազմին անդրադառնալով, հա, ասեմ, ուրեմն ես կարծում եմ, որ բեկումն այն էր մեր բանկի համար եւ ընդհանրապես շուկայի 2013 թվականի վերջին մենք ներդրեցինք վիրտուալ պոս կոչված էս գործիքը, հա, որը թույլ է տալիս շատ հեշտությամբ ինտեգրվել ցանկացած կայքի հետ։ Նու առաջի մեր մերչենտներից բնականաբար տելեկոմունիկացիոնա օպերատորներն էին 14 թվականի սկզբին Beeline-ի, հետո Orange.com եւ այլն որոշ պրոյեկտներ ունենք նաեւ Vivacell-ի հետ, որովհետեւ այդ ընկերությունները պատրաստ էին եւ նաեւ կար պահանջարկ հաճախորդները ավելի սովորեն online միջավայրին, հա։ Այս տարիների ընթացքում ուրեմն մենք հասել ենք այս պայդրությամբ 200-ից ավել ունենք գրանցված մերչենտներ։ Ինչպես կոլեգաս նշեց, մենք չենք սպասում, որ իրանք մեզ դիմեն, մենք էլ ենք իրենց փնտրում եւ մեր ճկունությունը ես կասեի նրանում է, որ ունենալով սեփական ծրագրավորողների թիմ, հա, բանկի ներսում, մենք կարողանում ենք յուրաքանչյուր հաճախորդի համար ստեղծել իր ուզած գործիքը։ Այսինքն ունենալով ինչ-որ engine, հա, այնուամենայնիվ մենք կատարում ենք որոշակի կաստոմիզացիայի աշխատանքներ էլ յուրաքանչյուր հաճախորդի համար, որովհետև ծառայությունները տարբեր են, ասենք կարիքները մեր մերչենտների հաճախորդների էլի նույնպես տարբեր են, ամեն մի պրոյեկտ ունի իր սպეციფიկան եւ մենք այնքանով ենք ճկուն, որ այդ բոլոր զարգացումները մեր հաճախորդի համար մենք փորձում ենք ապահովել։ Եվ մյուս բեկումն այն է, դա անցյալ տարվա արքայի հետ համատեղ պրոյեկտներ, դա արդեն recurrent payment-ների, այսինքն քարտ կցելու հնարավորություն ստեղծելու գործիքակազմն է, որը կարծում եմ շատ կնպաստի տվյալ ոլորտի զարգացմանը։ Եթե նախկինում համ գրանցել իրակարտի տվյալները տվյալ կայքում, որը ստեղծում էր որոշակի անհարմարավետություն, քանի որ դաշտերը շատ են, ներկայումս հիմա այն կայքերը, որոնք որ դառնում են հիմնական առևտրի հարթակ, կարելի է մեկ անգամ գրանցվել, կցել այդպիսի կայք եւ մենյուի եւ GG-ի հետ մեր պրոյեկտները կակրաս այդ մասին են եւ թվերն էլ խոսում են մեր փոխարեն։ Ես կարծում եմ ելի դեռ զարգանալու տեղ ունենք, բայց դա ամեն ինչը ժամանակի մեջ կհաղթահարվի։ Եթե հարցեր չկան, երևի ամփոփենք բոլորին շնորհակալություն հայտնելով, հուսով եմ, որ ակտիվ քննարկում եք եւ եզրահանգումները, մեկնաբանությունները օգտակար կլինեն, որպեսզի մեր ամեն ոլորտի ամեն մի ընկերություն հետագայում իր պլանները համապատասխանաբար մշակի եւ զարգացնի։ Շնորհակալություն բոլորին։